Ձեզ բարեկալուց ծրագրավորման հիմունքների հերթական հանդիպմանը այսօր մեր բանախոսը կամ դասախոսը, ոնց ավելի ճիշտ, Մարտուն Կարապետյանն է, նա մոտ 10 տարվա ծրագրավորող է, ունի տարբեր տեսակի տարբեր բնակավարներում նույնիսկ աշխատելու փորձ, ավելի մանրամասնի Եվ այսօր մեզ հետ կկիսվի համակարգերի ճարտարապետության հետ կապված որոշ դիտարկումներով, կարծում եմ մանրամասները արդեն Արտոնը կներկայացնի։ Արտոն ջան, խնդրեմ։ Լավ, բարև բոլորին։ Այսօր կխոսենք distributed system design-ի մասին։ Այս սլայդերը վերջում ես share կանեմ, այստեղ կարաք տենաք, որ մի հատ link կա հենց առաջի էջի վրա, ու մի հատ էլ գիրք կա, որը որ search եք անում Google-ը բերում է, հետագայում կարաք բացեք, ավելի մանրամասն կարդաք ծանոթանաք, հա։ Ուրեմն անցնենք առաջ։ Ուրեմն սկզբից կիսվեմ, թե ով եմ ես, հա։ Ես ժամանակին տարբեր տեղերում դասավանդել եմ ACA-ում, ամերիկյան համալսարանում, կրիպտոգրաֆիայի դաս տարեցի այս դպրոցում, Թյուրինգի դպրոցում, ժամանակին մասնակցել եմ տարբեր օլիմպիադաների, հետո աշխատել եմ Mentor Graphics-ում, որը chip design company է, որից հետո ահագին ժամանակ freelance եմ արել, որի մեծ մասը ծախսել եմ պոկեր խաղացող ավտոմատ համակարգ ստեղծելու վրա, դրանից հետո աշխատել եմ Google-ում, որտեղ YouTube-ի թիմից էի, զբաղվում եմ իրանց YouTube-ում կտեսնեք, որ երբեմն մտնում եք, ցույց չի տալիս վիդեոն ու ասում է, որ closed on copyright claims, something like that, հա, այսինքն, եթե դուք վերցնեք ինչ-որ հայտնի YouTuber-ի վիդեո ու re-upload անեք YouTube, մեծ հավանականությամբ ինչ-որ ժամանակ հետո այդ վիդեոն կփակվի ու այդ համակարգի մի մասի վրա եմ ես աշխատել, որից հետո վերադարձա Հայաստան, կրիպտոգրաֆիայից PhD արեցի, աշխատեցի Zcoin ընկերությունում, որը որ շատ հայտնի ուրեմն blockchain ընկերություն է, հետո աշխատում էի DC Engines ընկերությունում, որտեղ distributed database են գրում, տվյալների պահոց, հա, distributed։ Հետո ինչ-որ պահի որոշեցի, որ հետաքրքրված եմ machine learning-ով ու ներկա պահին աշխատում եմ որպես սկսնակ machine learning engineer Super Annotate-ում։ Super Annotate-ը այդ company-ը, որը զբաղվում է annotation-ների այդ գործը ավտոմատացնելով, հա, annotation-ը էդի տեսա, հա, օրինակի համար, այսինքն ունես նկար ու խնդիր կա նշել նկարի վրա, օրինակ բոլոր մարդկանց կամ բոլոր մեքենաները կամ որևէ ուրիշ օբյեկտ ու ինչ որ company-ներ կան ամբողջ աշխարհում, որոնք նստում սա զերով, ասենք, նշում են, թե որը որտեղ է, ու մեր հիմնական գործն է հնարավորինս ավտոմատացնել այդ խնդիրը, հնարավորինս օգտագործելով deep learning եւ այլն, հա։ Շատ ինչ-որ մանրամասն չեմ պատմի այս ընկերության մասին, որովհետեւ ես այնտեղ հիմա աշխատում եմ, բայց այսօրվա talk-ը դրան չի նվիրված ու ես որևէ ձեւով չեմ ուզում represent անեմ այդ ընկերությունը, հա։ Ինքը այտենց շատ լավ ընկերություն է, ես դաժե զարմանում եմ, որ Հայաստանում կարա այտենց լավ ընկերություն լինի, բայց ես այնտեղ մի քանի ամիս է որ աշխատում եմ ու կան, ասենք, շատ ավելի խելացի մարդիկ այնտեղ աշխատող ու չի ուզենա, որ ես իմ մասին պատկերացումը պրոյեկտվեր այդ ընկերության վրա, հա։ Եթե հետաքրքրված եք, կարաք ասենք YouTube-ում նայեք ինչա ու ինչով է զբաղվում։ Հիմա մի քանի բան էլ պայմանավորվենք մինչև բուն այս դասընթացին անցնելը։ Իրան հիմնական երկու հատ նպատակ ունենք։ Առաջինը ինչ-որ պրիմիտիվ բաներ սովորել system design-ի մասին, հա, ինչ-որ կոնկրետ բաներ, ու երկրորդը էդի ուզում եմ ինչ-որ ձև motivate անեմ մարդկանց, որ իրանք գնան ու system design սովորեն, հա, որովհետև Հայաստանում շատ ցավալիորեն քիչ մարդիկ կան, որոնք ասենք գնում են այն system design-ի գիրքը կարդում են, հա։ Այդ երկու նպատակին եմ փորձելու այսօր հասնեմ։ Ու ասեմ, որ ես system design-ի ինչ-որ շատ երկար փորձ չունեմ, մոտորապես 2-3 հատ project եմ արել, որտեղ օգտագործվել է մեծոդ distributed system, բայց համարում եմ, որ այդ փորձը բավարար է, որ ինչ-որ intro պատմեմ այն մարդկանց, ովքեր ավելի քիչ փորձ ունեն, որպեսզի իրանք հասկանան, թե ինչ է ու ինչ կապ ունի, հա։
ու մի բան էլ պայմանավորվենք, որ եթե ինչ-որ հարց առաջանում, ինչ-որտեղ ձեռք բարձրացնելու կոճակ պիտի լինի, ես ճիշտ ասած չգտա, բայց հավատում եմ, որ ինքը կա։ Էդի սեղմեք, ես ձեզ ձայնի իրավունք տամ, ձեր հարցը տվեք, ու եթե ինչ-որ հարց ունեք ներկայիս սլայդի մասին, ասենք ես ձեզ պատմում եմ, չգիտեմ, ինչ բան է դոկերը ու դուք չեք հասկանում, թե ես ինչ եմ խոսում, խնդրում եմ հենց այդ պահին այդ հարցը տաք, որպեսզի ինֆորմացիան հավաքվի, հա, հենց չլինի, որ մի բան չհասկանաք, հետո հաջորդ սլայդերն էլ հերթով չհասկանաք, որտեղ կապված էին իրար հետ։ Իսկ եթե ինչ-որ գլոբալ հարց ունեք, շատ ավելի գլոբալ, հա, օրինակ, չգիտեմ, ինչ է նշանակում վատ system design, հա, որը որ կոնկրետ տվյալ սլայդի հետ շատ կապ չունի, էդի խնդրում եմ տենց միտեղ գրեք, ամենավերջում կհարցնեք, հա, այսինքն եթե հենց այս վարկյանի սլայդի հետ ոչ մի կապ չունի հարցը, էդի եկեք հետաձգենք, հա, բայց հարցերը Հենց հիմա հարց ունենք արդեն։ Հա, ասեք։ Պրոստը ձեր բարձրացնելու բանը որտեղ է։ Ցավոք սրտի։ Զվարթ հարց ունեք, թե պատահականություն է։ Ուզում եի ցույց տալ, որ ձեր պատկերացնել կարելի է։ Հա, ձեր բարձրացնելու ֆունկցիոնալությունը աշխատում է։ Շատ Շատ լավ, եկեք օգտվենք դրանից։ Ենթադրում եմ, որ Վահրան մոտ է pop-up լինում, դրա համար ես տեսնում եմ Դե հենց այս կբարձրացնի դուք ընդհատեք ինձ ինչ որ ձև, որ իմանա որ։ Լավ, հիմա ոնց որ անցնենք բուն թեմային, հա։ Հա, ուրեմն սլայդերն էլ դե հենց նոր եմ սարքել, հենց որ եթե ինչ որ type լինի, բան լինի, այդպես նորմալ է էլի, հա։ Առաջի սլայդը ասում է ինչի համար է պետք սովորել ալգորիթմներ ու system design, հա։ Խեմ էս երկուսը առանձնացրել, որտեղ դուք որ գնաք միտեղ Հայաստանից դուրս գործի դիմեք, ասենք գնաք Google կամ Amazon կամ Facebook կամ մի հատ ուրիշ այդ տիպի տեղ, ձեզ ինտերվյու կանեն ալգորիթմներ ու system design, ու ես լիքը մարդ եմ ճանաչում, ովքեր ասում են, որ դա ինչ որ հնացած իդեա է, որ вообще ինչներից է պետք է սա ամեն ինչը, բան ու եւ այլն, ու դրա համար ոնց որ առաջի սլայդը հենց դա, հա, այսինքն մարդիկ ինչ արգումենտներ են բերում, որ համակարգիչները ամեն 2 տարին մեկ 2 անգամ արագացել են վերջի տարիներին։ Հիմա այտենց առանձնապես չեն արագանում, բայց հիմա CPU-ների քանակն է շատանում ու էժանանում, ընդհանուր computing power-ը դե բարձր որ գնալով էժանանալու է, հա։ Դրանից բացի Amazon-ը լիքը սերվիսներ ունի, autoscaler-նով DB-ներ ունի, միլիոնավոր սերվերներ ունի, այտենց ինչ ասես ունի, ու մեծ հաշվով եթե դուք կոդը գրեք ու դնեք Amazon-ում ու ասեք autoscaler-ի, ինքը մեծ հաշվով կաշխատի, հա, ու տենց հարց առաջանում, թե why bother, հա, այսինքն ինչի համար ենք вообще որևէ բան սովորում, եթե տենց կարելի է կոդը գրել, որ ինքը տենց բոլորեմենի աշխատի, ու ինքը հաստատ կաշխատի, էլի, հիմնականում, հա, ինչ-որ մարդ կա, որ ինչ-որ կարծիք ունի, թե մյուս սլայդի մեջ ինչա գրած լինելու, խի ոնց որ էդի ճիշտ չի էլի, որ ոչ մի բան պետք չի օպտիմայզ անել։ Արամ, ինչու՞։ Դե որ գոնե այդ Amazon-ներն է հենց գրել հնարավոր լինի։ Հա, բայց էդի ենթադրենք գրած է ու դուք հենց այդ DB-ի վրա չեք աշխատում, հա, ինքը արդեն հիմա խիա պետք որ դուք էլ սովորեք, էլի, այս ամեն ինչը։ Մի հոգի էլ ասում որ խնդիրների բարդությունն էլ է մեծանում սեվական։ Հա, այդ ավելի տրամաբանական ոնց որ բան է, բայց օրինակ եթե ուզում ենք, չգիտեմ, Google search-ը սարքենք, խնդիրը նույնն է, չէ, պետքա search անել։ Խնդիրը շատ չի փոխվել, չէ։ Ավելի կոնկրետ ոնց define կանենք, էլի։ Արդյունքը թե ինչի համար է պետք սովորել իմանալու է։ Հա։ Խիա պետք որ կոդը արագ աշխատի ու լավ scale լինի, հա։ Եթե Amazon-ում մեր տեղը սա Պետք է արագ աշխատի, որովհետև այդ լիքը ֆինանսի հետ կապված օգտակարության, այսինքն օգտվողները, user-ները ավելի արագ օգտագործվող ծրագրերից են օգտագործում
օգտվում ու կան այնպիսի ծրագրեր, որոնց մեջ արագությունը բացի user-ից ուրիշ օրինակ չգիտեմ կարող է դեզերյանավա թռնում, չգիտեմ ինչից թռնում ու կարևոր է այդտեղ պատկերների արագությունը։ Հա, այդ տիպի հարցերում հա, իսկ օրինակ Facebook-ը գրելուց ինչի համար է պետք կոդը օպտիմայզ անել, եթե կարելի է օրինակ լիքը սերվեր վեկալել ու մեկը կաշխատի, էլի։ Այնտեղ համ սերվերները շատ չես վերցնի, համ էլ այնքան շատ են օգտվողները, այսինքն user-ները շատ են։ Պետքա կոդը այնքան օպտիմալ լինի, որ շատ օգտագործելուց ինքը չկախի։ Այդ մոտավոր ճիշտ պատասխան է, հա։ Հիմա անցնենք հաջորդ սլայդին։ Մյուս սլայդը ցույց է տալիս սերվերների գները, այս որտեղից եմ վերցրել, էսի կամ Google-ի սերվերի գներն է կամ Amazon-ի, հա։ Չեմ հիշում որտեղից եմ կոպի արել։ Ուրեմն մի հատ non-GPU սերվեր, այսինքն սերվերը, որի վրա ուժեղ GPU դրած չկա, հա։ Արժի ամենաշանը ժամը $0.05-ից մինչև ամենաթանկը $5.5, որը որ օրեկանը որ գրենք, այս կողքի թիվն է լինում, հա, մի հատ սերվերի մասին աղցքը, հա, մի instance-ը։ Google-ը ուրեմն մի վայրկյանում անում է օրինակ 63000 հատ search, ու որպեսզի search-ը չմեռնի, իրան այս պահին պետք է համարյա 1 միլիոն հատ սերվեր, հա, ու այդտեղ շատ կոնկրետ չենք կարա ջոգենք, թե միջին գինի ինչքան է իրան սերվերների, բայց հաստատ այս $1.1-անոցից չի բոլոր 1 միլիոն հատը, հա, այդտենց միջինում կարելի է գնահատել, ասենք $5 օրեկան, հա, մի սերվերը, այսինքն Google-ը մենակ 5 միլիոն պետք է սերվեր rent անի, որ մենակ search-ը, այսինքն YouTube-ը, map-ը, բան այդ մի կողմ դրած, մենակ search-ը չմահանա, հա։ Facebook-ը այնտեղ Amazon-ը գրած է, հա, թե գումարային քանի սերվեր ունեն, ու միտքը նրանում է, որ պատկերացրեք, ասենք Google search-ը մի 20% optimize անեք, Էդի կբերի նրան, որ Google-ը, ասենք, օրը $5 միլիոն տեղը կծախսի, ասենք, $4 միլիոն իր սերվերների վրա, հա։ Ճիշտ է, Google-ը rent չի անում, ինքը առնում է, բայց գները համարյա նույնն է, հա, դու սերվերը վարձես թե առնես, վարձերը, ասենք, հա մի քիչ ավելի թանկ է։ Բայց վերջը, եթե ասենք Google-ի ինժեներները ալգորիթմներ ու system design չիմանային ու մի ասենք 2 անգամ վատ գրեին այդ կոդը, լրացուցիչ օրեկան, ոչ թե տարեկան, հա, օրեկան, ասենք, կարող է լրացուցիչ մի $5 միլիոն մենակ կոմպյուտեր առնեին, էլի, որը որ ահա որ վատ է։ Ու նույնը վերաբերվում է լյուբոյ ուրիշ giant company, հա, իրանց համար էդի շատ critical է, որովհետև թանկ է նստում, հա։ On the other hand, եթե օրինակ վերցնենք 2 տարեկան ստարտափ, որը ենթադրենք 50,000 user ունի, աշկա չափով, հա, ինչ որ նու տարբեր կլինի, հա, էսի շատ աշկա չափով, հա, իրանց կարող է պետք լինի, ասենք մի 100 հատ ինչ որ CPU server, որը ենթադրենք ամիսը մի մոտորապես $10,000 ծախս կլինի, հա։ Պարզա, որ էսի շատ մոտավոր թիվ է, ասենք $10,000 ասելով եկեք հասկանանք 5-ից $50,000 այդ միջակայքում, հա։ Նաև հետաքրքիր է նայել DynamoDB-ի pricing-ը, DynamoDB-ն էդի Amazon-ի տենց auto-scalable database-ը, որը եթե դու իրան ասում ես, որ ես ուզում եմ provisioned capacity, այսինքն դու իրան կոնկրետ ասում ես, թե քեզ քանի հատ instance-ա պետք կոպիտ ասած, քանի կոմպյուտեր ես ուզում, որ այդ DB-ն վրան աշխատի։ Հա, այդ դեպքում գինը մի 6 անգամ ոնց որ տենում ենք ավելի էժան է, քան թե եթե իրան ասում ենք, որ գիտես ինչ, դու նայի քանի հատ call կա մեր database-ին ու auto-scale-երի։ Հա, այսինքն դա նշանակում է, որ եթե դու կարողանում ես քո համակարգը նենց կազմակերպես, որ իր թրաֆիկը շատ չհեռնի իջնի, ու դու կոնկրետ գիտես, թե քեզ քանի հատ instance-ա պետք, դա միջինում կարա, ասենք, ահագին փող խնայի քեզ, հա։ Պարզա, որ այս գները այն դեպքում է, երբ որ դու կարողանաս, ասենք, server usage-ը միշտ պահես 80%-ի վրա ենթադրենք, բայց այդպես չի կարա լինի, հա, միջինում ինքը, ասենք, եթե դաժե լավ է սարքե, տենց 20-80% արանքում է server usage-ը տատանվելու, հա, չի կարա նենց լինի, որ քո սերվերները միշտ հավասարաչափ զբաղված լինեն, հա։ Բայց նույնիսկ այդ դեպքում, եթե դու խելացի ես դիզայնը տարել ու կոնկրետ գիտես, թե քեզ ինչա պետք, ու այդ մասը չես թողնում Amazon-ի վրա, դու որոշակի փող ես խնայում, հա։ Այս սլայդը ոնց որ համարենք հասկացանք, հա։ Ու այս ամեն ինչը հետևանք է data-ի քանակի աճի։
հա, որովհետև աշխարհում computing power-ը շատ արագ աճում է, բայց available data-ի size-ը, ինտերնետի չափը շատ ավելի արագ է աճում, այսինքն ինտերնետ սայթերի քանակը, որը Google-ը պիտի ինդեքսավորի կամ ընդհանուր ասենք Facebook-ում upload արած նկարների քանակը, այդ ամեն ինչը շատ ավելի արագ է աճում, քան կոմպյուտերի գները էժանանում է։ Հա, հետեւաբար այդ արգումենտը, որ այս ալգորիթմները շատ հին բան է ու եկեք թարգենք, հա, դա այդքան էլ լուրջ արգումենտ չի, բայց այն մարդիկ, որոնք դա ասում են, իրանք էլ հիմար չեն, հա, ու ինչ որ մեկը ջոկեց, թե որն է այն մարդկանց ոնց է լինում, որ մարդ սկսում է մտածել, որ ոչի բան պետք չի օպտիմայզ լինել, էլի որն է դրա հիմնական պատճառը լինում։ Ինչ որ կարծիք կա։ Թող որոշում են իրանք արտադրեն արդեն այդ սերվերները, չեն ուզում որ մյուսները օպտիմալացնեն։ Դե որ արտադրեցել ինչ որ ծախս է, եթե դու կարաս երկու անգամ քիչ արտադրես, լավ Կամ է։ իրանք դե ամեն դեպքում իրանք են որ ուզում են ուրիշ գործ անեն, մյուսները չօպտիմալացնեն։ Դե բայց հիմար չեն, չէ, եթե շատ փող գործնեն, չեն անի տենց։ Դե կամ մեծ ծրագիր չունեն ու խնդիրների հետ չեն բախվել, կամ էլ ուղղակի իրենց ծրագիրը իրենց չի դարքնում։ Այդ ճիշտ պատասխանը է դա, այսինքն մարդիկ կան, որոնք պատկերացրեք ստարտափ, հա, որը ունի 50 հատ user, հա, ու իրանք ասենք մի հատ սերվեր են առել, ասենք օրը $2 են տալիս, որը տենց իրանք չեն տալիս, ասենք ընդ զրի տվել է Google-ը իրանց մի $1000, մեծ հաշվով, եթե դու user չունես, հա, ասենք PHP-ով մի հատ խանութի շինարարի խանութի սայթն ես սարքել, դու մեկա չես կարողանում կես հատ սերվեր վարձես, ասենք մի հատ հոսթինգ ես վարձում կամ մի հատ սերվեր ես վարձում, ու դու չես ջոգում, որ իմաստ ունի քո կոդը օպտիմայզ անել, որովհետև ցենք որ օպտիմայզ անես ինչ էլի, այսինքն քո մի հատ սերվերը ենթադրենք կարա մինչև 1000 հատ user-ի դիմանա, հա, ու որ օպտիմայզ անես 2000 հատի կդիմանա, բայց քո շինարարի սայթը ասենք մենակ դու ես մտնում, հա, կամ ասենք տենց մի 50 հոգի է մտնում օրեկան, вообще իմաստ չունի որևէ ձևի այդ ինչ որ օպտիմայզ անել, հա, ու այդ օպտիմայզ անելը մտածելը լրացուցիչ, դա ծրագրավորողի ժամանակ է տանում, որի համար ինչ որ մեկը պետք է վճարի, ու ոնց որ եթե sense թենես քեզի պետք չի էդի, ինչի համար վճարես, հա, եթե կարաս վարձես $2000-անոց developer, ինչի վարձես $5000-անոց, եթե վերջում մեկա դու փող չես շահում, էլի։ Իսկ երբ որ այդ ստարտափը scale-ա լինում, հասնում անենց պահի, որ ինքը արդեն ասենք ինչ որ մի չափից ավել փող է ծախսում իր սերվերների վրա ու ջոգում է որ կամ արդեն էլ ոչ մի բան չի աշխատում կամ մի տեսակ շատ թանկ է նստում այդ ամեն ինչը ոնց որ փողով է չափվում, հա, հաշվում են ձեռ տվեց թե չէ։ Հա, դրա համար եթե ինչ որ մեկը պնդում է որ այս ամեն ինչը էշությունա ու вообще պետք չի սովորել, պետք է բան ընդ PHP սովորել ու JavaScript ու լավ կլինի, այդ նրանից չի որ ինքը ձեր վատն է ուզում, հա, պրոստը ինքը աշխատում այնպիսի ընկերությունում, որը հələ scale չի եղել ու չունի այնքան traffic, որ այս ամեն ինչի իմաստ ունենա, հա։ Հիմա այս մոտիվացիայի հիմքով ոնց որ առաջ գնանք ու հասկանանք։ Ուղղակի մի բան ավելացնեմ, ընդհանուր էլի ոնց հասկանում ենք աշխարհում ընդհանրապես ամեն ինչ գնում է դեպի քիչ ռեսուրս ծախսելով շատ արդյունք ստանալու տրամաբանությանը։ Ամեն ինչ էլի, այսինքն եսին չեմ պատկերացնում ովքեր են մտածում։ Մի հատ սերվերից պակաս չես կարող առնես։ Նայեք, ռեսուրսը ոնց որ փողն է, չէ, բայց խելացի դեվելոպերը ավելի թանկ արժի, քան մի քիչ պակաս խելացին։ Հիմա եթե այդ խելացի դեվելոպերը քեզ խնայում է, ասենք, օրը $1, հա, вообще իմաստ չունի էլի իրան hire անես։ Իսկ եթե դու շատ մեծ ֆիրմա ես ու այդ օպտիմիզացիան քեզ խնայում է օրը $1 միլիոն, ավելի լավ է այդած մի 10 հոգի շատ խելացի մարդ վարձես, որ խնայես այդ 1 միլիոնը։ Հա։ Ընդհանուր միտքը հասկանալի եղավ, հա, trade-off-ը էլի ինքը գինը թե ինչքան արժեցավ այդ սայթը, որ դու տվեցիր ծրագրավորողին, ու թե հետո ինչքան ծախսեցիր իր սերվերների ու մնացած maintenance-ի վրա, հա։ Ու օպտիմիզացնես այդ երկուսի ոնց որ գինը։ Okay, ուրիշ եթե կոմենտ կա
Լավ, անցնենք առաջ։ Ուրեմն այստեղ երևում է հիմա։ Այստեղ երևում է թե ինչ բանն է web application-ը, տենց ինտերնետից copy եմ արել, շատ բարձ բան է, հա, այստեղ աջ կողմից գրած է browser git client, դա մարդիկ են, որոնք browser-ը բացել են, ու այնտեղ ինչ որ user interface է, հայ ասենք Facebook-ի նկարն է, ու այդ user interface-ի վրա ինչ որ բան են արել, որի արդյունքում ոնց որ տեղն ունենում HTTP request, դրան կհասնենք թե ինչ բան է HTTP request-ը, հա։ Այսինքն request-ը գնում server-ին, այնտեղ նստած է web server-ը, այս կապույտ քառակուսին ցախ կողմի, որը որ վերցնում այդ request-ը մեծ հավանականությամբ ինչ որ database ունի, այս orange-ի բանը database-ն է նկարագրում, հա։ Այդ database-ից մեծ հավանականությամբ ինչ որ query է անելու, ասենք պատկերացրեք Facebook-ը մտել է ինչ որ մի հատ, չգիտեմ, ընկերների ցուցակն է, ասենք պետք ձեզ, հա, browser-ի մեջ ինչ որտեղ կտցրել եք friends ու պետքա բոլոր ընկերների անունները բերել, տեղի ունենում HTTP request դեպի web server-ը SQL query է անում, ենթադրենք դեպի database կամ որևէ ուրիշ query է անում, որի արդյունքում այդ data-ն ստանում է, ինչ որ ձև մշակում է ու հետավարկում կլիենտին, որ այնտեղ ցույց տան։ Այսի ամենապարզ հնարավոր բանն է, որ web application-ը աշխատի, հա։ Այսօր դե հիմնականում կխոսանք web application-ների մասին, հա, ոչ թե desktop ծրագրերի, ասենք Word-ի, Excel-ի ու նմանատիպ բաների, հա։ Այսի ամենապարզ բանն է, հա, user interface-ի մեջ կարող օգտագործվի, ասենք HTML, CSS, JavaScript, այս web server-ը կարող լինի, ասենք PHP-ով գրած, Node.js-ով գրած, տենց հազար ու մի ուրիշ բանով գրած, data store-ն էլ կարող ինչ որ database լինի, որևէ, հա, ասենք մինչև ֆայլի մեջ գրելուց ինչև չգիտեմ SQL, NoSQL, DB-ներ եւ այլն։ Հա, այս ամենապարզ web application-ն է։ Okay, այստեղ ինչ որ հարց կա։ Եթե լինի ընդհատեք, հա, ընթացքից։ Հիմա առաջինը հասկանանք, թե Apache-ն, այսինքն PHP-ով գրած server-ը, PHP server-ն Apache-ն, հա, PHP-ն interpretable լեզու է, այսինքն դու իրան տալիս ես սկրիպտը, Apache-ն վեկալում է run անում այդ սկրիպտերը ամեն անգամ, հա։ Ինչով է տարբերվում Nginx-ից։ Nginx-ը մի հատ ուրիշ server է, որը տենց թույլ է տալիս web server ունենալ, հա։ Մի հատ հետաքրքիր բան կա, որ PHP-ն ամեն անգամ interpret անում, compile անում, կոպիտ ասած քո կոդը, որ քո request-ի վրա run անի ու ստանա response-ը, ու բնականա ինքը տենց շատ արագ չի կարա լինի, հա։ Բայց մի հատ ավելի կարևոր խնդրեմ կա, որ PHP-ն ամեն request-ի համար նոր process է բացում, ու այդ նոր process-ը վերցնում է PHP ֆայլը, run անում ու response-ը ուղարկում է, հա։ Ու տենց հույս ունեմ, որ գիտեք process-ը ինչ է, հա, որ օպերացիոն համակարգերից մի քիչ տեղյակ է, process ստեղծելը այդքան էլ արագ բան չի, որտեղ ինքը operating system object է ու ասենք process-ը ունի իր virtual memory-ին, դե հազար մի բան ունի, հա, հիմա չպատմեմ, որտեղ 50 հատ էլ slide կա, բայց process ստեղծելը ահա որ դանդաղ բան, հա, ու նաև դանդաղ բան է, ոնց որ socket-ներին լսելը։ Socket-ն էլ ենթադրում գիտեք ինչ է, ինքը սենց, եթե շատ կոպիտ բացատրեմ, մի հատ տրուբա է network-ով, որով data-ն հետում գալիս է, հա, լարա մի հատ պատկերացրեք կամ չգիտեմ, տենց մի բան։ Հա, հիմա այս Nginx-ը էականորեն ավելի արագ է աշխատում, քան PHP-ն, ու այս հաջորդ սլայդի մեջ կտեսնենք իր արխիտեկտուրան, շատ մանրամասն չեմ պատմի, բայց հիմնական միտքը հետևյալն է, որ ամեն request-ի համար Nginx-ը thread չի բացում։ Հա, այսինքն գոյություն ունեն worker thread-եր, այս նկարի մեջտեղը 3 հատ տենում ենք, ու ինքը ունի որոշակի cache, ու ինքը կարողանում է reuse անի socket-ները, այսինքն պետք չի մի հատ thread, որը որ կլսի մի հատ port-ի, հա, այսինքն կան շատ connection-ներ, ու այս worker-ները հերթով անցնում են socket-ներին, ոչ թե հերթով անցնում են, այլ Linux-ը այդպիսի operating system-ի հնարավորություն ունի, որը ինչքան գիտեմ Windows-ը չունի, որը թույլ է տալիս քեզի կոպիտ ասած բանն էլ server call անել, երբ որ socket-ի վրա ինչ որ բան կգա։ Հա, այսինքն պետք չի, որ դու passive-օրեն մի հատ կախված process ունենաս, որը սպասում է ու լսում է այդ socket-ին։ Հա, ու դա օգնում է, որ դու ահագին RAM խնայես ու
էականորեն ավելի արագ աշխատես, քան PHP սերվերը, հա։ Այդ հիմնական հայտնագործությունն է եղել Nginx-ի, երբ որ իրանք ծնվել են, հա։ Ինչ որ մեկը ինչ որ իդեա ունի, թե նո հասկանալի է, որ PHP-ն հիմա չեն կարելի ռեֆակտոր անեն, նենց անեն, որ բանը փոխվի, հա, իր արխիտեկտուրան փոխվի, դառնա Nginx-ի նման։ Այնտեղ տարբեր բաներ կա, ասենք կարող են ինչ-որ ձև compile անեն, որ ամեն անգամ բան չլինի, interpret չանի եւ այլն, բայց ինչ-որ մեկը ինչ-որ իդեա ունի, թե խի PHP-ն երբ որ ստեղծել են, առանձնապես չեն մտածել դրա մասին, որ այս process ստեղծելը դանդաղ է։ Երևի սկզբից թեթև ա եղել կամ օգտվողները քիչ են եղել։ Հա, չեն մտածել այդ օպտիմալացման մասին։ Իրականությունն այն է, որ առաջ ինտերնետը դանդաղ ա եղել։ Հա, այսինքն պատկերացրեք user-ը ինչ որ call-ը անում, ասենք մի կես վայրկյան տևում է, մինչև այդ պակետը ինտերնետով գալի հասնում է քո սերվերին, հա, որտեղ dial-up է, կամ ինչ որ շատ էժան ինտերնետ է հին, հա, հետո թե ինչքան ժամանակում դու այդ request-ը process կանես, էլ այդքան էական չի լինում, որտեղ հետո մի կես վայրկյան էլ այդ process-ը պետք է կախված մնա, մինչև այդ socket-ի մեջից user-ը download կանի response-ը, հա, այսինքն քեզ մի հատ process է պետք, որը կախված սպասելու է, մինչև user-ը գա քաշի, ասենք, այդ ստեղծած այդ response-ը, հա, ու քանի որ ինտերնետը շատ դանդաղ է, вообще էական չի է, ավելի քիչ էական է, թե ինչ արագությամբ է քո սերվերը աշխատում, եթե sense թենեն սա ժամանակը գնում է այդ պակետը ուղարկել ու հետ ստանալու վրա, էլի։ Դրա համար այն ժամանակ էդի ոնց որ այդքան կարևոր չի եղել, էլի ինչքան հիմա։ Հա։ Դրա համար ոնց որ կամած մարդիկ PHP-ից migrate են լինում, հա։ Հիմա այս նորից այս slide-ը ոնց որ sense անդադ copy եմ արել դրել եմ, որպեսզի ժամանակ առ ժամանակ վերհիշենք, թե ինչ բան է web application-ը, հա, որևէ բան չի փոխվել այս նկարի վրա, էլի նույն բանն ենք տենում, որ request-ը գնում է գալիս է ու ունենք data storage, հա։ Հիմա հաջորդ բանը, որը պետք է որ հասկանանք, դա այնա թե ինչ բան է HTTP-ն, հա, որտեղ այս մեջտեղը գրած է HTTP request to response ու տենց դա ինչ որ մի բան է, հա։ Դրա համար պետք է հասկանալ, թե network-ը ինչ է։ Հա, network-ը դա են որ լարելով համակարգիչներ են, այսինքն LAN կաբելներով միացած են ռաութերներին ու տենց սա միացած է իրար, հա, դա կոչվում է network, հա, ու network-ի մեջ պիտի մի համակարգիչը կարողանա մի հատ ուրիշ համակարգչի IP-ով ու port-ով հիմնականում ինչ որ data ուղարկի, ինչ որ պակետ ուղարկի, ասենք 4 կիլոբայթանոց մի հատ data-ի կտոր է, հա, byte array է ենթադրենք, ուզում ես ուղարկես մի համակարգիչից մյուսին, այնտեղ արանքում լիքը բաներ են տեղի ունենում, հա, մասնավորապես պիտի որոշվի օրինակ route-ը, թե որ ռաութերներով է գնալու այդ package-ը, որ մի կոմպից հասնի մյուսին։ Պիտի որոշվի, թե ինչ արագությամբ է ուղարկվելու այդ ամեն ինչը։ Արանքում կարող է օրինակ պակետը կորի, ինչ որ մի պատճառով, ասենք այդ լարը կտրվի կամ մեկը sense Magnus-ով գա այդ լարը խանգարի, հա, ինչ որ մի պատճառով, քանի որ ֆիզիկական սարքերի հետ ենք աշխատում, իրանք կարան ճանապարհին կորեն եւ այլն, հա, դրա համար գոյություն ունի այս network-ի 7 layer-ները, որոնցից ամեն մեկը ինչ որ մի բան անում է։ Ես հիմա ոնց որ շատ մանրամասն չեմ պատմի, թե ինչ բան են այս layer-ները, բայց կասեմ, որ այս physical layer-ը դա ամենացածր layer-ն է, որտեղ sense bit har bit ինֆորմացիան պրովոդով գնում է, հա։ Ու գոյություն են որոշակի պրոտոկոլներ, որոնք որ թույլ են տալիս ինչ որ կազմակերպված ձևով այս ինֆորմացիան ուղարկել, հա։ Մասնավորապես կարանք տենանք, որ transport layer-ում, որը 4-րդ layer-ն է ներքևից, ուրեմն կա TCP եւ UDP պրոտոկոլները, որոնց մասին հիմա կպատմեմ, իրանք թույլ են տալիս կայուն connection ստեղծել, որպեսզի օրինակ TCP-ն թույլ է տալի կայուն connection ունենալ, որ պակետները չկորեն ու հերթով տեղ հասնեն, հա։ Դրանց վերև կա այս presentation layer եւ այլն, application layer-ում տեսնում ենք, որ գրած է HTTP, հա, որը տենց ամենատարածված պրոտոկոլներից է, հա, մեր browser-ը աշխատում է HTTP պրոտոկոլով։ Հիմա ոնց որ հասկանանք, թե
ու մեկը մյուսին օգտագործում են, հա, եթե դու HTTP ունես, ոնց որ դու 7-րդ layer-ի վրա ես, դու 4-րդ layer-ի functionality-ն ունես, հա, ինքը on top of TCP-ը աշխատում, հա։ Հիմա հերթով հասկանանք, TCP-ն էդի 4-րդ layer-ի պրոտոկոլ է, connection oriented, այսինքն connect են լինում երկու համակարգիչները, handshake են անում, հա, ու TCP-ն ասում է, որ բոլոր պակետը նայեք, ոնց որ ենթադրենք մի հատ նկար ունես, ուզում ես ուղարկես, դու իրան սենց ցելի չես բռնում ուղարկում, դու իրա data-ն ասենք 2 մեգաբայթ է, բաժանում ես փոքր կտորների, չգիտեմ քանի կիլոբայթանոց ու տենց հերթով ուղարկում ես, հա, ու բնական է, որ այդ պակետները համարակալած են, որտեղ ստացողը պիտի նորից կպցնի իրար ճիշտ հերթականությամբ ու էլի սարքի նկար, որ ցույց տա, չէ։ Այս TCP-ն ասում է, որ բոլոր պակետները կհասնեն օրիգինալ հերթականությամբ ու առանց corruption-ի։ Corruption այսինքն չի սխալ data տեղ չի հասնի, նենց չի լինի դու մի նկար ուղարկես, այն մյուս ծերից այդ նկարը ինչ որ իսկաժոննի ցույց տրվի, հա, ոնց կա տենց կուղարկվի։ Եթե շատ timeout-ներ ունի, ինքը connection-ը drop է անում, որից հետո պիտի reconnect լինես։ Timeout-ը, որ ասենք դու ուղարկել ես, բայց քեզի չեն ասել, որ ստացա, կամ հակառակը, հա, ինքը համարում է, որ connection-ը կորել է ու փակումը նորից է բացում։ Ու ինքը ունի flow congestion control, այս երկուսի միտքը հիմնականում նրանում է, որ դու երբեք չգիտես, թե մեջտեղի ռաութերները ինչ արագությամբ կաշխատեն ու պետք է մի հատ հարցուփորձ անես, թե որն է օպտիմալ արագությունը, որ այդ արագությամբ ուղարկես պակետները այս ծերից, ինքը տենց նորմալ կգնա տեղ կհասնի, հա, որտեղ այն ստացողն էլ կարող է այդ արագությամբ չի կարող ստանա, այդ ամեն ինչը կարգավորվում է TCP-ի մեջ, հա, այս TCP-ն համարենք, եթե հարցեր լինեն, ինչ-որ ձև ընդհատեք, հա, ինձ։ Մյուսը HTTP-ն է, որը request response protocol է, ստեղես ետ առաջ պիտի լինի, բան, ինքը սենց աշխատում, բացվում է connection-ը, handshake-ը լինում, կլիենտը մի հատ response-ը ուղարկում ու ստանում է այդ response-ի պատասխանը, ու վերջ, հա, ու ինքը ունի այս մեթոդները get, post, put և այլն, ու ինքը TCP-ից բարձր է, հա, այսինքն TCP-ն ինչ-որ ունի, ինքն էլ ունի, բայց եթե TCP-ն connection-ը պահում է, այսինքն երկու կամպյուտեր են, երկուսն էլ կարան իրար ինչ ուզեն ուղարկեն, մեծ հաշվով, հա, HTTP-ն տենց չի աշխատում, HTTP-ն ոնց որ կլիենտը ուղարկեց, zaпрос-ը սերվերը պատասխանեց ու վերջ, դրանից հետո չի կարա սերվերը մի հատ էլ պատասխանի, հետո մի հատ էլ պատասխանի, հա, ինքը request response protocol է, օրինակ web page-երի համար դա շատ հարմար է, դու սերվերին ասում ես edge-ը տուր, ինքը այդ edge-ը սարքում է տալիս է, ու վերջ, հետո չի կարա մի հատ է բան տա, հա, այս HTTP-ն է, սրանց բացի հայտնի պրոտոկոլներից կա UDP-ն, UDP-ն connection չունի, ինքը հիմնականում օգտագործվում է վիդեո սթրիմինգի համար, կամ ասենք voice chat-երի, հա, հիմա որ խոսում ենք, մեծ հավանականությամբ UDP-ը օգտագործվում, ու իր միտքը հետևյալն է, որ այս նկարները, որ իմ նկարը պիտի ուղարկի բոլորիդ, որ դուք վիդեոն տենաք, ինքը սենց իրար հետևից ուղարկում է ու չի սպասում, որ ձեր կամպյուտերը ասի, որ հաստացա։ Հա, եթե դուք ինչ-որ մի պատճառով այս վարկյանի նկարը չստացաք, ինքը նորից ձեզի այդ նույն նկարը չի ուղարկի, որտեղ դա որևէ իմաստ չունի, հա, սենց թենես դուք ուզում եք տենաք ամենաթարմ նկարը, դաժե եթե 1000 հատ նկար էր այսօրվա վիդեոն, ու դուք ասենք 550-րդը չեք ստացել, դա ոչինչ, հա, ինքը նորից չի ուղարկելու ձեզ, ինքը ուղարկելու է, ասենք 555-րդը, որը որ ներկա պահինն է, հա, ինքը սենց ուղարկում է առանց սպասելու, որ դուք ասեք, որ դուք ստացաք, հա, այս ամեն ինչից բացի մի հատ կարևոր բան կա, որը կոչվում է latency, երկու բան կա latency ու կա throughput network-ում, latency-ն դա այն ժամանակն է, որի ընթացքում ես քեզ կարողանում եմ մի հատ պակետ հասցնեմ, ping-ի արագությունն է կոպիտ ասած, հա, այսինքն եթե ես քեզ 1000 հատ պակետ եմ ուզում ուղարկեմ, առաջինը ուղարկեցի, դու ենթադրենք 100 միլիվարկյան հետո ստացեր առաջինը, այդ 100 միլիվարկյանը latency-ն է, իսկ download-ի արագությունը, որ Ucom ասում է 100 մեգաբիտ վարկյան ինտերնետ, հա, դա այն ժամանակն է, թե ինչքան կտևի, որ շատ քանակի պակետ ուղարկեմ քեզ, հա, այսինքն մեկը ոնց որ տրուբի հաստությունն է, թե մեջով ինչքան կանցնի, ոնց որ, հա, ինչ արագությամբ կգնան, իսկ այն մյուսը կոպիտ ասած ցույց է տալի իմ ու ձեր կամպյուտերների հեռավորությունը, ինչքան ժամանակ է տևում, որ մի պակետը սենց գնա ռաութերներով հասնի ձեզ,
հա, երկու գաղափար կա, latency ու throughput ոնց որ։ Ու UDP-ն դե ունի lowest latency, որտեղ ինքը вообще չի սպասում, սենց ուղարկում է, հա, օրինակ TCP-ի դեպքում կարող է պակետը գնա տեղ չհասնի, ստացողը ասի, որ ես այս պակետը չստացա, դու նորից ուղարկես, արդյունքում քո latency-ն ընկնում է, հա, որտեղ մի քանի անգամ ուղարկեցիր այնտեղ ինչ որ սպասեցիր, որ կասի ստացա եւ այլն, հա։ Այդ UDP-ն էր։ Եթե ինչ որ բայ չեք հասկանում, ժողովուրդ հարցրեք, որտեղ քիչ եք էլի ցեն հանում ու տենց ես էլ կոմպյուտերի հետ եմ խոսում արդյունքում, հա։ Ոնց որ եթե հարցեր են լինում, տվեք։ Մյուսը web socket-երն են, որը էլի որոշակի պրոտոկոլ է։ Այս web socket-ները ոնց որ TCP connection լինի, կոպիտ ասած շատ կոպիտ, բայց բրաուզերի մեջ։ Հա, իրանք շատ օգտագործվում են, հիմնական նպատակը ոնց որ այս web socket ունենալու այն է, որ կարողանաս user-ին push notification-ներ ուղարկես։ Հա, օրինակ պատկերացրեք user-ը ոչ թե բրաուզերն է, այլ ձեր հեռախոսն է։ Հա, ու ձեզ ասենք Messenger-ով message են ուղարկել։ Երկու ձև կա, կարա ձեր հեռախոսը անընդհատ էթա հարցնի սերվերին ասի հն message կա թե չէ, սերվերը ասի չէ չկա, հա, օրինակ HTTP-ով եթե լինի, հա, ու տենց անընդհատ հարցնի, սենց անընդհատ համ սերվերին տանջի, համ network-ը տանջի, հա, որը տենց այդքան լավ չի աշխատի, հա, ոնց որ։ Ու մյուս միջոցը այն է, որ ինքը մի հատ WebSocket բացի սերվերի հետ, ու ասի գիտես ինչ, ես այս ինչ user-ն եմ, եթե ինձի Messenger-ով ինչ-որ բան մեկը կուղարկի, մի հատ ձեն հանի, հա, ու դրանից հետո իրանց մեջ traffic համարյա չի լինում, ու մեկ էլ լինում է traffic, երբ որ message կգա, okay։ Ինքը TCP-ից որոշակի տարբերություն TCP-ով էլ հասկանում եք, չէ՞ որ կարային TCP connection ինչ-որ մի ձև պահեին, ու այդ վաղ սերվերն եկը կարենար կլիենտին ասեր, որ ստե ինչ-որ փոփոխություն կա, հա, օրինակ տարբեր multiplayer game-եր կարան TCP socket-ներով կպնեն իրար, որովհետև այտենց անընդհատ իրար update եղած խաղի state-ն են ուղարկելու նկարը խաղի, ու այտենց նորմալ է մեծ հաշվով TCP-ն այդ դեպքի համար, հա, բայց եթե հեռախոսի մեջ Messenger-ը այդքան լավ չի, հա, ու հիմնական տարբերությունները որն է TCP-ի հետ, որ HTTP-ն աշխատում է 8443 պորտերի վրա, ու WebSocket-ն էլ այդ պորտերի վրա աշխատում, այսինքն շատ քիչ է հավանական, որ իրան բլոկ կանի ձեր firewall-ը կամ вообще այդ պորտը փակ կլինի, չի թողի որ կպնի եւ այլն, հա։ Ու մի հատ էլ պահ կա, որ բանը ինքը համարյա տենց request response-ը, հա, ինքը message based է, ու դու հաստատ գիտես, որ սենց message-ներով կգա ինֆորմացիան քեզ, ինչ որ ամբողջական message-ը կհավաքվի, նոր կգա։ Հա, TCP-ի նման սենց մի պակետ չի գա, մեկ էլ հետո մի հատ էլ գա։ Հա, TCP-ն մի քիչ ավելի դժվար է, դու մի քիչ վրան կոդ գրես, որ ինքը դառնա WebSocket, հա, որ ամբողջական ոնց որ event-ը գա տեղ հասնի, հա, zaпрос-ը կամ ուրիշ ինչ ես ուղարկում, էդի գա տեղ հասնի։ Okay։ Հիմա այլի հետեքանք այս նպարին ու հույս ունեմ, որ մի քիչ պատկերացում կազմեցիք, թե HTTP-ն ինչ էր, հա։ Եթե ինչ որ չեք հասկանում, ինչ որ ձև հարցրեք, հա։ Ես ոնց որ շատ չխորացա, որովհետև բանի network programming-ի ինչ որ class չի, հա, բայց համարում եմ, որ գոնե պիտի ես 4 հատ ասենք պրոտոկոլի իմանանք ու հասկանանք, որ սովորաբար, ասենք, այն ամենապրիմիտիվ սայթը աշխատում է HTTP-ով, իսկ այն սայթերը, որոնք որ կարան ձեզի push notification-ներ ուղարկեն, մեծ հավանականությամբ նաև ունեն WebSocket-ներ, հա, ու հետո ավելի մանրամասն կարաք ինչ-որ միտեղ կարդաք, տենց բզբզակ սովորեք, էլի։ Okay, անցնեմ առաջ, թե եթե հարցեր կան։ Կարող է արագ եմ խոսում, հա, հասցնում եք, հասկանաք ինչ եմ ասում։ Որտեղ հարց չկա կամ ընդհանրապես ոչ մեկ ոչի բան չի հասկանում, կամ նախորդ գիտեին, թե HTTP-ն ինչ է, հա։ Եթե ինչ-որ արագ եմ խոսում կամ ցենս չի լսվում, ինչ-որ ձև տեղակ վայեք, հա։
լավ է, եկեք անցնենք առաջ, հա։ Այս connection-ը, այս մեջտեղի երկու գիծը էս նկարի, հասկացանք։ Այս աջ կողմը տենց շատ հետաքրքիր բան չկա, browser-ն է, հա։ Հիմա անցնենք ոնց որ այս մնացածին, հա, այս ձախ կողմից տենում ենք, որ կա web server-ը ու data store-ը, հա։ Web server-ի մասին դե մի փոքր խոսացինք այդ PHP Nginx-ի հետ կապված, հետո էլի խոսանք։ Հա, հիմա եկեք հասկանանք, թե data storage-ը ինչա, ոնց է աշխատում ու ինչ կապ ունի, հա։ Ամենատենց երևի ձեզ հայտնի data storage-ը էդի RDBMS-ներն են, Relational Database Management System, հա։ MySQL, Oracle ու ոչ մի SQL-ի նման բաներ է, եթե շատ կոպիտ արտահայտվենք, հա, ես հույս ունեմ, որ տենց SQL տեսել եք գոնե մի քանի անգամ, հա, create, read, update, delete կոմանդներ ունես, ինչ-որ աղյուսակներ ունես, որի մեջ ինչ-որ column-ներ են, ու ինքը տենց strongly consistent storage-ա, մեջ այդ table-ներով data-դ պահում ես, հա, քո site-ի։ Ու ինչն է հետաքրքիր իր մասին, որ ենթադրենք այս storage-ը մեծացել է ու ոչ մի ձևի այլ մի կոմպյուտերի վրա տեղ չի անում, հա, այդ ժամանակ ինչ պիտի անենք, ասենք ունես MySQL database, որը սկսել է, ասենք այն ամենաթանկ 10 տերաբայտանոց դիսկը առել ես, բայց ինքը ուռել է ու այլ տեղ չի անում։ Հա, այդ վաղտ ինչ պետք է անենք, որ մեր սայթը շարունակի աշխատել, էլի։ Ինչ որ մեկը գիտի, հա, իդեալ բան կա։ Վիրտուալ հիշողություն է օգտագործում։ Չէ, դիսկն է ենթադրենք բրծել։ Այսինքն hard drive-ի վրա տեղ չի անում database-ը մի հատի վրա, էլի։ Extend անենք կամ migrate անենք։ Դե ավելի մեծ դիսկ չունենք, որ migrate անենք, ասենք ամենամեծը առել ենք ու էլի տեղ չի անում։ Կարանք data-ի օպտիմիզացիա անենք, այսինքն նայենք դրանք ոնց կարանք ավելի data-ն սենք բանկ էլի աղյուսակներով, ինդեքսներով իրար վրա կամ տենց ինչ-որ բան։ Այդ կարա շատ դժվար լինի ու տենց մեկը շատ չի օգնի, ենթադրենք մի 50% compress արեցիր ինչ-որ մի բանով, բայց ասենք 1 միլիոնից ավել user ունես ու տեղ չի անում այդ անտերը։ Հա, ինչ-որ մեկը գրել է shard անել, հա, ու տենց լավ համարենք, որ էտա, իրականում այս աջ կոմի վրա հենց հիմա նկարած է, ստեղ նկարած է database, որը shard-ը արած, shard անել նշանակում է վեկարում ենք, ենթադրենք մեր table-ի օրինակի համար primary key-ն կամ իր hash-ը, ու իր համար ինչ-որ range-եր ենք սահմանում, ասենք user-ն է, իր անունն է, եթե իր անունը A-ից C տառով է սկսվում կամ D-ից F տառով, իրան գցում ենք այս առաջի դիսկի կամ կոմպյուտերի վրա։ Հա, եթե D-ից F տառով է կամ G-ից Z տառով է, գցում ենք S1-ի մեջ։ Այն մնացածն է գցում ենք S1-ի մեջ։ Հա, այս նկարի վրա կտենաք, որ հատումներ կա, այս D-ից F տառովը համստեղ ենք պահում համստեղ։ Հա, այդ դրան հələ կհասնենք։ Հա, բայց միտքը նրանում է, որ database-ը սովորաբար, եթե շատ պուճուր չի, պահվելու է կտորներով շարդեղած, հա, բաժանելու ենք ինչ-որ մասերի։ Իրական partitioning են դրան ասում, հա, շարդը երբ որ արդեն կա դիպին վեկարում ես շարդ ես անում, ինքը partition դա պահվելու ինչ-որ մասերով։ Հա, այս հասկացանք։ Այդտենց շատ քիչ կտենակ էլի, որ մի քիչ լուրջ database տեղ անի ուղիղ մի հատ դիսկի վրա, հա։ Ինքը սովորաբար շարդի դա։ Շարդ անելը ինչ է լավացնում մեզ, նու read write ավելի հեշտ է լինում անել, հա, զուգահեռ կարաս ես 3 շարդերին գրես, եթե նենց լինի, որ request-ները տնենց գան, որ սա առաջի շարդի մեջ ընկնեն, կարող է մի քիչ դանդաղի։ Հա, եթե ենթադրենք, որ volume-ի հավասարաչափ request-ները, այս 3 server-ները հավասարաչափ են ծանրաբեռնված, ինքը տենց ինչ-որ ձև կաշխատի, հա։ Ու եթե ինչ-որ մի պատճառով ձեր RDBMS-ը լավ չի աշխատում, տենց մարդիկ կան, որոնք կարողանում են լավ SQL tuning անեն, օրինակ քեշավորեն ինչ-որ query-ների պատասխանները, ինչ-որ request-ների մեջից ինչ-որ բաներ լավացնեն, հա, ասենք նոր ինդեքսներ ավելացնեն, ինչ-որ join-ների քանակը պակասացնեն,
Օրինակ բարձում է, որ եթե field-ի կողքը գրում ես is not null, այսինքն ասում ես, որ ինքը null չի կարել լինի, ինչ որ ձև էդի օգնում է DB-ին ու այդ field-ի վրա եղած request-ները մի քիչ արագանում են եւ այլն, հա։ Ով որ տենց հին ժամանակներում կիրառական է սովորել, այն ժամանակ ահագին պոպուլյար էր այդ SQL-ի բոլոր դրուկերը իմանալը, թե ոնց կարաս անես, որ այդ query-ն ինչ որ ձև արագ աշխատի, որտեղ այն ժամանակ էդի շատ պետքական skill էր ու երևի հիմա էլ էլի։ Հա, այս ընդհանուր RDBMS-ի մասին, հա ինչ որ overview։ Բարձր ավելի մանրամասն արժի որ իմանաք, հա։ Ես հիմա ոնց որ մի 40 հատ իրարից տարբեր բանի մասին կխոսամ, որից մի մասը ես օգտագործել եմ, ասենք 2 անգամ, հա, բայց ուզում եմ ինչ-որ ընդհանուր overview տամ, որ դուք տենաք աշխարհը ոնց է աշխատում, հա։ Դրա համար sense slide-ից slide կարող է ինչ-որ տարբեր բանի մասին խոսեմ, հա։ Մյուս slide-ը NoSQL DB-ների մասին է, NoSQL նշանակում է not only SQL, հա, ոչ թե ոչ ասենք SQL-ին, հա։ Ու ինքը հիմնականում լինում է այս 4 տեսակի, այս NewSQL-ը առանձնացրել եմ, կան database-եր, որոնք որ թույլ են տալիս SQL լեզվով գրած կոմանդաներ consistent ձևով run անել իրանց վրա, բայց իրանք relational չեն։ Հա դրան ասում են NewSQL։ Մյուս 4 հատի մասին հիմա կխոսանք key value store, wide column database, GraphDB-ի մասին չենք խոսա, բայց ինքը թույլ է տալիս graph պահել։ Graph-ը երևի շատերը գիտեն ինչ է, օրինակի համար, եթե Facebook-ը ունի Graph API, որտեղ graph-ի գագաթները էդի մարդիկ են, ու եթե ինչ-որ մեկը մյուսի friend-ն է, իրանք կողով միացած են իրար։ Հա, առաջանում է graph, որը ինչ-որ ձև ինչ-որտեղ պետք է պահել, ու դրա համար գոյություն են հատուկ graph պահելու database-եր, այս Neo4j-ը տենց ամենահայտնիներից մեկն է, եթե ուզում եք graph պահեք, ոնց որ ավելի լավ է այնտեղ պահեք, քան թե ինչ-որ table-ով գրեք թե ով է ում հարևան է, էլի։ Հա, այն մյուսների մասին հիմա կանդրադառնանք։ Այսի key value store-ի նկարն է։ Key value store-ը ոնց որ անունը նշում է, ինքը map է key-ից դեպի value։ Ու value-ն համարվում է opaque, այսինքն փակ։ Database-ը չպետք է գնա կարդա, թե value-ի մեջ ինչ կա։ Հա, key value-ն ամենապարզ database-երից է, ինչ որ ID-ն map հանում ինչ որ object-ի, որը կարող լինի օրինակ JSON կամ binary JSON կամ ինչ որ XML կամ տենց մի բան, հա։ Կարող նաև ինչ որ ասենք byte array լինի կամ string լինի կամ ինչ որ է, հա։ Այստեղ DynamoDB Edge-ից copy արած բան է, DynamoDB-ն դա Amazon-ի տենց ամենալավ database-երից մեկն է, հա, հայտնի, որը որ տենց key value-ի հնարավորություն ունի։ Այստեղ տեսնում ենք, որ product ID-ն key-ն է, այս մնացածը այդ ID-ի հետ կապված բոլոր ինֆորմացիան, որը երևի JSON-ի մեջ կգրվի, էդի իրա value-ն է։ Ու կարող մի հատ հետաքրքիր բան տեսնենք, որ գրած է primary key ու տակը գրած է partition key ու sort key։ Հա։ Partition-ը հասկացանք ինչ է, այն SQL-ի slide-ի մեջ գրել էի, որ օրինակ user-ի անունի առաջի տառից կախված բաժանում ես կտորների database-ը, հա։ Այս partition key-ն էդի հենց այդ է։ Հա, այսինքն ինքը դու database-ին ասում ես, թե ըստ որ key-ի, ըստ որ field-ի ինքը պիտի բաժանի կտորների database-ըդ։ Հա։ Իսկ այս sort key-ն կարող լինի, կարող չլինի, եթե դու այս sort key-ը ունես, ինքը ասում է մի հատ shard-ի մեջ, մի հատ partition-ի մեջ, ըստ որի սորտավորի, որով ինդեքսավորի, հա։ Եթե գիտեք, ոնց որ ինդեքսները դե տարբեր են լինում, ասենք base r-ով ինդեքսները ամենահայտնի ինդեքսներն են, այսի base r-ի key-ն է ոնց որ, հա։ Այսինքն եթե մի բան search ես անում, եթե partition key-ով search արեցիր, ինքը գնալու է շատ արագ գտնելու է այն դիսկը, որի վրա այդ partition key-ն նստած է, որից հետո եթե partition key-ն նաև sorting key չի, ինքը տենց հերթով էթալու է գտնի թե որն էր։ Հա, իսկ եթե նաև sorting key-ն է, շատ արագ այդ base r-ում log-ում գտնելու է թե որն էր ու վերադարձնելու է ձեզ։ Հա, երկու հատ key կա։ Այստեղ նաև հասկանում ենք, թե խեր պետք data structure սովորել, հա։
որտեվ դաժե եթե ձեզի вообще պետք չի B-ծառ գրել, ցանկալի է որ հասկանաք թե ինդեքսը ոնց է աշխատում, հա, որովհետև կարող է DB-ից ունենաք սխալ настройка անեք ու տենց շատ վատ աշխատի, էլի։ Պարզա ինչ որ ուրիշ մանրամասներ էլ կան, որը որ չեմ գրել, որ տեղ անեմ ժամուկեսի մեջ, հա։ Բայց համենայն դեպս պետք է հասկանալ, որ key value store-երը դաժե որ ամենապարզ database-երն են, ոնց որ այդքան էլ ակնհայտ չեն։ Այսինքն կարող է մարդ նստի մի 2 ժամ մտածի, թե ասենք sort key պետքա թե պետք չի ու որը պիտի լինի, կախված իր query-ների տեսակներից եւ այլն, հա։ Ինչ որ ձև հասկացաք key value store-ը ինչ է, հա։ Mapping-ը keys դեպի value, հա, օրինակ գրած է user-ի ID-ին ու value-ի մեջ գրած է իր անունը, ազգանունը, հասցեն, այդ ամեն ինչը, այդ mapping-ն է, հա։ Եթե շատ բարձ բացատրենք, էլի։ Հարց չկա։ Լավ, մյուսը white column database-ի մասին պիտի խոսանք, որը էլի շատ հայտնի, շատ օգտագործվող database-եր են, Cassandra-ն Facebook-ի database-ն է հիմնական օգտագործվող, Bigtable-ը Google-ի համարյա SAFDB-ների հիմքն է, այսպես ասած, եւ այլն, հա։ Database-ն էլ Hadoop-ի այդ ինֆրաստրուկտուրայի Apache-ի հիմքում է օգտագործվում։ Իր միտքը հետևյալն է, ինքը շատ նման է key value store-ին, բայց ունենք տողեր, ստեղ գրած է row key 1, հա, այս կլորը մի հատ entry-ն է, ոնց որ մի հատ տողն է։ Ու ունենք column-ներ, որոնք բաժանված են column family-ների, ու ոնց որ կարան մի մասը բացակայեն column-ների, այսինքն ստեղ այս նկարը այդքան լավը չի, բայց երկրորդ row-ում կարող օրինակ column A չունենա։ Ոչ թե null լինի, այլ вообще չլինի, հա, տեղ չզբաղեցնի։ Այսի կոչվում է white column database, ինքը շատ նման է, որ sense նայեք key value store-ին, մեծ հաշվով, որ ստից մի հատ գիծ քաշեմ, այս ձախ կողմից key-երը կընկնեն, աչից է value-ները, բայց ինքը մի բանով տարբերվում է, որ դու կարաս որոշ column-ների վրա ինդեքսներ դնես, այսինքն իր value-ն այլևս opaque չի database-ի համար։ Opaque նշանակում է անտեսանելի, ոնց որ prozrachny-ի հակառակն է, transparent-ի հակառակն է, հա։ Ինքը չի երևում է արդեն database-ին, ու կարա database-ը ոնց որ հարմար կգտնի օգտագործի ձեր, ասենք column family-ների իրարից առանձին պահի կամ ինչ որ ձև compress անի կամ ինդեքսներ սարքի, հա։ Տարբերությունը է դա։ Ինչ որ մեկը հասկացավ white column database-ը ինչ էր։ Ինձ թվում է ես հասկացա։ Իսկ չգիտեմ ինչքանով տեղին հարցա, բայց ասես եթե row 1-ի column family-ի վրա ինչ որ փոփոխություն է տեղի ունենում, ինքը ազդում է row 2-ի column-ների վրա։ Չէ, ինքը column-ի անունը դե չես կարա փոխես։ Հա, եթե արժեքն է փոխվում row 1-ի, բարձր row 2-ի արժեքի վրա որևէ ձևով չի ազդում։ Column family column-ի անունները չես կարա փոխես, բայց կարա օրինակ row 2-ը չունենա մի հատ column-ի value։ Ու ինչքան գիտեմ, կարաս թազա column family ավելացնես, այդ դեպքում ոնց որ բոլոր հին entry-ների մոտ դա data կգտնի, էլի։ Լավ։ Ինչ որ ձև հասկանալի էր։ Հա։ Եթե հարցեր կա տվեք ժողովուրդ, ոնց որ Եթե այս երկրորդ տողը օրինակ չունի column-ը, այդ նշանակում է ինքը դիմելուց sense tenant իր համար ben B-ա, չէ՞, այսինքն ինքը գիտի որ A կա ու ինքը չունի։ Հա, ոնց որ պատկերացրեք, երբ որ ես request անեմ այս row-ում, ես կարամ մենակ այս column family-ն ուզեմ կամ մենակ այս column family-ն ուզեմ, ու իրան ինձի կտան օրինակ JSON-ի տեսքով, JSON-ը գիտեք ոնց է, չէ՞, sense գրած ասենք A-ն էս ինչ, B-ն էս ինչ, ու ոչ թե գրած կլինի A-ն null, այլ պրոստը գրած չի լինի, որ A-ն ինչ որ մի բան։ Հա։ Իսկ այս տիպը relation base է համարվում։ Չէ, relation չի։ Ինքը NoSQL database-երի մասին ենք հիմա խոսում։ Այս 4 տեսակ են լինում ու իրանք relation չեն։ 4-ն էլ։
Շատ լավ, իսկ ինքը ինչ առավելություն ունի, ասենք SQL-ի համեմատ։ Հեսա կհասնենք, հետի 3 սլայդ հետո կլինի։ Okay։ Էսի շատ ոնց որ արագ աշխատելու ու ասենք Google-ի search-ը նստած է սրա վրա հենց հիմա։ Ու Facebook-ի մեծ մասն է սա օգտագործում, էլի։ Ինքը շատ ավելի արագ է, բայց կհասկանանք թե խի է շատ ավելի արագ։ Ու մեծ հաշվով բոլոր NoSQL DB-ները էականորեն ավելի արագ են աշխատում, քան բոլոր SQL DB-ները։ Հա, ու կհասնենք դրան թե խի։ Okay։ Մյուսը document store-ն է։ Դա էս նույն բան չէ։ Document store-ը էդի պատկերացրեք մի հատ տեղ ունեք, որտեղ պրոստը դոկումենտները լցրած են, հա, ասենք լիքը JSON-ը լցրած եւ այլն։ Հայերի շատ նման է այս նախորդին, բայց այդտեղ row-ին ոնց որ առանձնացված է ու ֆիքսված column family-ներ կան, այնտեղ вообще բան չկա, պրոստը լցրած է։ Հիմա նորից ոնց որ հետեքա սրան այդ հարցին ինչ որ պահի կհասնենք, թե ոնց որ ավելի արագ աշխատում NoSQL DB-ները ու են շատերը իրանց օգտագործում, հա։ Հիմա ոնց որ էլի հետեքանք այս նկարին, ինչ որ ձև խոսացինք, թե այս մեջտեղի գծերը ինչ կապ ունեն, ինչ որ ձև պատմեցինք, թե web server-ը ինչ է, ու մի քիչ էլ պատմեցինք, թե data storage-ը ինչ ձևի կարա լինի ու ինչ կապ ունի, հա։ Հիմա անցնենք առաջ ու հասկանանք, թե այստեղ ինչ խնդիրներ կարանք ունենանք։ Հա, որտեղ պատկերացրեք հենց ասենց բռնե սայթը սարքել ենք ու ինքը ասենց աճել է, այս աճկոմի որ գրած է browser client, դա մի հատ չի, հա, պատկերացրեք գրած է անգամ 1 միլիոն։ Հա, ու ասենց լիքը connection-ներ է եկել այս մեր web server-ին։ Հա, ու ինքը պիտի այդ բոլորին սպասարկի։ Հա, բնական է, որ ինչ կլինի, ասենք եթե այդ server-ը մի հատ է։ Server-ը կտանա բռնվի։ Հա, ոնց որ այդ server-ը այնքան շատ request կստանա, որ չի կարելի այդքան պատասխանի ու տենց պրոստը DDoS կլինի ու վсё։ Հա։ Եթե տենց ահավոր շատ չի request-ները, պրոստը շատ դանդաղ կսկսի պատասխանել, լավ չի աշխատի։ Հա։ Եթե այս database-ը ինչ որ լավը չի կամ մի հատ է կամ ինչ որ տենց մի բան, database-ը կսկսի մեռնել։ Հա։ Նու browser-ը սովորաբար չի մեռնում, որտեղ ինքը կլիենտի մոտ է մի հատ է, մեռնելու շատ բան չկա, էլի։ Հա, այսինքն մենք պիտի երկու խնդիր լուծենք, նենց անենք, որ database-ը չմեռնի, մեկ էլ որ server-ը չմեռնի։ Հա, եթե այդ երկու բան ունենք, մեկ էլ լավ կլինի, որ network-ը չմեռնի։ Այս մեջտեղի ինչով որ կպել ես, չափից դուրս շատ ինչ որ sense չէ թա գա data-ն, բայց դա տենց ավելի քիչ խնդրեմ այլի լինում։ Հիմա հասկանանք, թե որոնք է distributed system design-ի հիմնական գոլերը, հա, նպատակները։ Եթե կոպիտ ձևակերպենք, նպատակը այն է, որ ոչ մի բան չմեռնի, հա։ Բայց հիմա հասկանանք դա որն է։ Առաջինը դա reliability։ Մենք հասկանում ենք, որ database-ը գրվում է, ասենք hard drive-ի վրա։ Հա, դաժե եթե այդ hard drive-ը մեր մոտ չի, ասենք դրած է cloud-ում, ասենք Amazon-ի cloud-ում, ինքը մեկը գոյություն ունի, հա։ Ու որ կոմպյուտեր ունի, գիտի, որ կոմպյուտերները փչանում են, ասենք միջինում 3 տարին մեկ ենթադրենք, ասենք hard drive-ը կարա մի 5 տարի հետո մեկ էլ սենց պատահական պահի խփի օրինակ, հա, կամ պրովոդը կարող է, ասենք կատուն կրծի ու անջատվի ինտերնետը, հա։ Այսինքն հասկանում ենք, որ ցանկացած hardware ինքը որոշակի hardware fault-եր ունի ու կարա շատ անսպասելի պահի մեկ էլ մեռնի, հա։ Հասկանում ենք, որ կարան ինչ-որ software error-ներ լինեն, կարող է ինչ-որ մի պահի մի հատ ծրագրավորող թազա push անի, նոր կոդեր փոփոխություններ մտցնի, որի մեջ ինչ-որ bug լինի, որը առաջ չկար, ու դրա արդյունքում ձեր server-ը սկսի իրան վատը զգալ։ Հա։ Հիմա reliability-ն մեզ ասում է, որ նույնիսկ եթե ինչ-որ բաներ go wrong, հա, այսինքն ինչ-որ խնդիրներ են առաջանում, ձեր service-ը մեկը պիտի reliable լինի ու շարունակի աշխատել։ Հա, կոպիտ ասած Google.com որ մտնեք, միշտ պիտի բացի։ Դաժե եթե Google-ի են 1 միլիոն հատ կոմպյուտերներից 5 հատի մոտ հենց նոր, ասենք, հոսանքի տատանումից hard drive-ը խփեց,
Ոչ մի ձև user-ը չպետք է ջոգի, որ այնտեղ 5 հատ hard drive-ը խփել։ Հա։ Եթե ինչ-որ շատ ուժան сайт չի, որ ասենք մի հատ hosting-ի վրա դրած է, այդ hosting-ի կոմպյուտերը մահանա ու տենց այդ сайթը անջատվի, ասենք մի 20 րոպեով, հա, որոշ сайթեր կան, ում համար օքեյ է, որ 20 րոպեով իրանք անջատվեն, բայց ասենք մի քիչ լուրջ сайթերը չեն ուզում էլի, որ ասենք 20 րոպեով Google search-ը չաշխատի, որտեղ ինչ-որ մի բան, հա։ Դրանից բացի մենք ուզում ենք scalability։ Scalability նշանակում է, որ եթե հենց հիմա 1 միլիոն հոգի է օգտագործում ձեր սայթը ու ասենք մի շաբաթ հետո մեկ էլ 5 միլիոն հոգի է օգտագործում, ինքը չպետք է մեռնի, հա։ Այսինքն ինքը պիտի շարունակի աշխատել հնարավորինս քիչ ջանքով, այսինքն նես չլինի մարդիկ այդքան ինչ-որ թազա կոդ գրեն, որ ինքը աշխատի կամ ինչ-որ շատ դժվար իրան պահեն, հա։ Էդի ոնց որ բան լինի, ինքերից մեկը տենց ասեց, որ ոնց որ մարդու ճնշումը լինի, հա, այսինքն մարդու մոտ երբ որ ճնշումը հելնում է, դա շատ նման է այդ load-ի ավելացմանը, հա, ասենք սովորաբար ասենք գալիս էր վարկյանում 1000 հատ request, մեկ էլ սկսեց 5000 հատ գալ, ինչ որ մի պատճառով, հա, ասենք նոր տարի է, շատ են մարդիկ request անում կամ ինչ որ մի բան է տեղի ունեցել, ասենք goal են խփել, այդ goal-ի մասին request-ները շատացել են, մեկը պիտի սերվերը դիմանա ու չմահանա, հա, ինչ որ մի ձևով։ Ու ուզում ենք, որ ինքը maintainable լինի, այսինքն շատ դժվար չլինի իրան կառավարելը, հենց մարդկանց ծրագրավորողների ու մեծ կամփանիներում SRE-ներ կան, Site Reliability Engineer, որի գործը հենց անելն է, որ սերվերները չմեռնեն, հա, եթե կարճ ձևակերպենք։ Հա, այս 3 բանն ենք ուզում մենք distributed ոնց որ scalable սիստեմներից, հա, որ իրանք լավը լինեն, հա, ու լավը սահմանվում է այս 3 կետով։ Okay. Լավ, հիմա հասանք նրան, որ եթե database-ը մի օրինակով է պահվում ու hard drive-ը կարա պահի տակ խփի, դա այդքան էլ հետաքրքիր չի, հա, որտեղ այդ data-ն կորցնես ու պատկերացրեք օրինակ, չգիտեմ, Facebook-ում մի հատ hard drive խփեր ու ձեր նկարներից մի մասը կորեր, որտեղ այդ hard drive-ի վրա էր պահած, այդպես շատ տհաճ user experience կլիներ, հա, դա նորմալ չի լուրջ կամփանիների համար։ Դրա համար գոյություն ունի data replication գաղափարը։ Replication նշանակում է նույն data-ն copy անել, մի քանի տեղ պահել։ Հա։ Ու այս նկարի վրա տենում ենք, որ գրած է master slave replication, միտքը հետևյալն է, որ երբ որ DB client-ից ինչ-որ request է գալիս, ասենք մի բան փոխելու եւ այլն, ինքը դեմից գալիս է այս master կոմպյուտերին, հա, իր վրա տեղի ունենում փոփոխությունը, որից հետո master-ը slave-երին տեղի է պահում, որ իրանք էլ update լինեն։ Հա, ու parza որ writer-ը բոլորը պիտի գնան master-ին, իսկ reader-ը տենց կարան նաեւ գնան որոշ դեպքերում slave-երին։ Հա, որտեղ writer-ը պիտի դեմից գնա master-ին, որ այնտեղից տարածվի մյուսների վրա։ Ու ոնց որ կարևոր է իմանալ, որ եթե slave-ից ես read-անում, կարող է data-ն մի քիչ հին լինի։ Հին ասում են stale դրան, հա, որոշ դեպքերում parse նայած էլի, որտեղ կարող է master-ը հələ չի հասցրել slave-երին տեղյակ պահի փոփոխության մասին։ Հա։ Այս replication-ն է, իր իմաստը հասկացաք, հա, որ նա այս master-ի վրա hard drive-ը եթե խփի, այն slave-երի վրա նույն ինֆորմացիան կա, ու այդ slave-երից մեկը ինչ որ ձևով elect-ա լինում master, ընտրում են իրան թազա master են սարքում, ու ինքը շարունակում է նույն ձև այս սիստեմը աշխատել ու data-ն չի կորում։ Հա, միտքը հասկացաք master slave replication-ի։ Լավ, հույս ունեմ հասկացաք ու կարևոր է որ հասկացանք։ Ենք կարդում master-ից կարդացածը միշտ տալու է մեզի ամենաթարմ ինֆորմացիան, որտեղ ինքը տեղյակ է, էլի։ Հա։ Սրանց բացի կա master replication, երբ որ օրինակ երկու հատ master է ու իրանք սենց իրար մեջ փոխանակվում են data-ով ու read-ն էլ write-ն էլ կարող գնա ցանկացածին ու լինում է circular replication, երբ որ երկու հատից ավել է, սենց կլոր ասենք request-ը եկավ երրորդին,
ինքը արեց այդ request-ը, հետո նույնը ուղարկում է երկրորդ ու առաջի սերվերներին, ու տենց կլոր իրար տեղյակ են պահում, update են լինում, ու եթե իրանցից մեկը մեռնում է ինչ-որ մի պատճառով, պրոստը մի հատ էլ էս բան սարքում, դատարկ սերվեր սարքում, ասում ես, որ ինքն էլ է ձեր ընկերը, ու իրանք էլի իրար update են անում, ու էլի իրեքով ունենում են նույն data-ն։ Հա։ Այսի արվում է, որպեսզի ինքը sustainable լինի, ոնց որ չկորի որևէ data երբևէ, հա։ Replication-ը ինչ-որ ձև ենթադրենք հասկացանք, հա։ Ու այս SQL DB-ները ունեն acid property-ներ։ Acid property-ները ինչ ասում։ Առաջինը ասում է, որ պիտի բոլոր transaction-ները լինեն ատոմար։ Հա, այսինքն եթե transaction-ի մեջ 5 հատ insert են, կամ բոլորը տեղի կունենան, կամ ոչ մեկը տեղի չունենա։ Atomicity-ն դա է։ Հա, օրինակ պատկերացրեք, որ թազա user-ը ձեր մոտ գրանցվել, անհրաժեշտ է իրան 5 հատ table-ի մեջ, ասենք միտեղ անունը գրել, միտեղ password-ը գրել, միտեղ էլի ինչ-որ մի բան գրել, կամ դու սարքում ես մի հատ transaction, որի մեջ ասենք 4 հատ query է, ու այդ 4 query-ին քեզի պետք է որ կամ բոլորը կատարվեն, կամ ոչ մեկը չկատարվի։ Հա, որտեղ այդ user-ը կամ գրանցվեց կամ չէ։ Դու չես ուզում, որ DB-ն հայտնվի ինչ-որ non-consistent unnormal state-ում, հա, որ կիսով չափ գրանցվել է ինչ-որ ձեր մարդը։ Հա։ Դրանից բացի consistency-ը պետք, որը նշանակում է, որ որոշակի valid state-ի կբերի DB-ն, SQL-ում կա valid state-ի գաղափար։ Հա, ասենք եթե secondary key-ն բանը, եթե մի հատ երկրորդ table-ի մեջ key-ը անունը մոռացա ոնց է, այդ երկրորդ table-ի key-ն պիտի նաև գոյություն ունենա այն primary key-ի մեջ, այն մյուս table-ի մեջ, օրինակի համար։ Հա, ու տենց ինչ-որ ինչ foreign key։ Հա, foreign key-ն օրինակ պիտի գոյություն ունենա այն մյուս տեղը, հա, եթե գոյություն չունի, դու unnormal state-ում ես, unnormal state-ի ես բերել քո DB-ին, ու consistency-ն դա է, այսինքն ինքը քեզ թույլ չի տա այդ insert-ը անես, մինչև այնի չլինի։ Հա։ Երրորդ բանը, որ պիտի support անես, դա isolation-ն է։ Այսինքն պատկերացրեք DB-ին դե պարզ է, չէ, մի հատ չեն query-ները գալիս, միանգամից գալիս է, ասենք, մեծ քանակի query, ենթադրենք մի 1000 հատ, դու մեծ հաշվով իրանք զուգահեռ ես աշխատացնում, որտեղ եթե մի հատ queue սարքես ու հատ սաղին աշխատացնես, շատ դանդաղ կլինի, բայց isolation-ը նշանակում է, որ ինքը զուգահեռ կաշխատացնի, բայց անենց որ նույն արդյունքը ստանաս, ինչ որ եթե իրանք աշխատային ինչ որ մի հատ հերթականությամբ։ Հա, այսինքն ինքը իրականում զուգահեռ է աշխատում, բայց ոնց որ քեզ թվում է թե չէ։ Հա։ Ու չորրորդ հատկանիշը durability-ն է, այսինքն եթե transaction-ը ծերից ծեր անցել է ու response-ը եկել է, որ վсё okay է, ինքը տենց էլ կմնա, անենց չի լինի, որ պահի տակ մեկ էլ undo լինի այդ transaction-ը օրինակ, կամ կորի ինչ-որ ձև։ Հա։ Այս հատկանիշներին բավարարում են համարյա բոլոր, երևի вообще բոլոր relational database-երը։ Այսինքն իրանք պահպանում են այս կանոնները, որ լավ database լինեն։ Հա։ Բայց իրականում կան ինչ-որ դեպքեր, որ sense թվում է թե հա դե որ database-ը այս պայմաններին չբավարարի, այդքան էլ լավ database չի լինի, բայց կան database-եր, որոնք չեն բավարարում այդ պայմաններին ու բավարարում են այս մյուս պայմաններին, որը կոչվում է base։ Հա, այսինքն իրանք basically available են, որը նշանակում է, որ ինչ request ուղարկես, միշտ կպատասխանի։ Իրանք ունեն soft state, որը նշանակում է, որ կարող է ոչ մի հատ request չգա, բայց իր state-ը մեկը փոխվի։ Հա, օրինակ MySQL DB-ին, եթե իրան ձեռ չտաս, ինչ որ պահի fix-ես, հա, ասենք հենց այս վարկյանը, ու вообще իրան request չուղարկես, իրա մեջ ոչ մի բան չի փոխվի, ոնց է տենց կմնա։ Հա, իսկ որոշ database-երում կփոխվի, հիմա կհասկանանք թե խի։ Հա, ու իրանք ունեն ոչ թե strong consistency, ոնց որ ստեղ գրած է consistency։ Հա, իսկ ստեղ գրած է eventual consistency։ Հա, eventual consistency նշանակում է, որ վերջի վերջո մի օր database-ը կգա consistent state-ի։ Այսինքն ինքը անընդհատ չի գտնվում consistent state-ում։ Եթե դու իրան թողես ձեռ չտաս, մի քանի վայրկյան հետո ինքը հաստատ կգա consistent state-ի։ Սովորաբար ինչ որ միկրոսեկունդների ընթացքում։ Հա, բայց կարող է ինչ որ մի պահ լինի, որ ինքը լինի inconsistent state-ում։
Հա, ասենք նույն այդ օրինակը, որ ինչ որ քիչ լինի կամ ինչ որ տենց մի բան։ Հա։ Էսի ոնց որ ավելի relaxed rule-եր են, ավելի հեշտ է սրանց բավարարել, քան նախորդ օրենքներին։ Հա։ Ու ոնց որ հիմնականում հենց սրա շնորհիվ NoSQL DB-ները ավելի արագ են կարողանում աշխատել, քան SQL DB-ները, relational DB-ները, որովհետև NoSQL DB-ները հիմնականում բավարարում են այս base consistency-ին ու չեն բավարարում acid property-ներ չունեն, հա, acid-ին չեն բավարարում։ Ու դրա շնորհիվ իրանք կարողանում են ավելի արագ աշխատել, բայց consistent չեն։ Հա։ Հիմա հասկանանք դա ինչ կապ ունի։ Գոյություն ունի Kepler theorem։ Kepler theorem-ը ասում է, որ գոյություն ունի 3 հատ բան. consistency, availability ու partition tolerance։ Հա, consistency նշանակում է հետևյալը, որ երբ որ read request կգա database-ին, database-ը միշտ կպատասխանի ամենավերջին write-ով։ Հա, օրինակ, եթե մի հատ տող ունեք, որը անընդհատ update է լինում, ու ինչ որ մի պահի իրան read request եկավ, այդ read request-ի պատասխանը երբեք հին չի լինի։ Հա, դա consistency-ն է։ Consistency-ն օրինակ ահա որ կարևոր է banking-ում։ Օրինակ պատկերացրեք դուք բանկոմատից փող եք հանում ու այտենց մի քիչ շուստր եք երկու բանկոմատից եք փորձում հանել։ Կամ ասենք բանկոմատից փող եք հանում ու զուգահեռ այդ նույն քարտից ինչ որ Amazon-ից բան եք առնում։ Հա։ Հիմա ենթադրենք ձեր հաշվին կա $100, դուք համ այդ $100 հենց հիմա բանկոմատից եք հանում, համ էլ այդ նույն վարկյանին Amazon-ով ուզում եք բան առնեք այդ նույն փողով։ Հա, պարզա որ երկուսն էլ չպետք է լինի, չէ՞, կամ փողը պետք է բանկոմատը տա, կամ էլ պետք է Amazon-ը ասի հա ստացա։ Եթե երկուսն էլ լինի, կստացվի, որ դու ոնց որ ջրի մի հատ բան առար Amazon-ից։ Հա, բանկը պարտավոր է այդ երկու request-ից ուղիղ մի հատը ոնց որ ընդունի, այն մյուսը մերժի։ Ու եթե ճիշտ նույն պահին ասենք դու ինչ որ hacker ես, ուզում ես փող գողանաս ու ինադու ճիշտ նույն վարկյանին, միլիվարկյանին երկու request ես ուղարկում, ասում ես այս փողը տուր ես ինչ բանկոմատով ինձ, ու այն մյուս request-ով ասում ես հենց հիմա մի հատ Visa քարտով այս ինչ ապրանքա առ, քեզի ոնց որ բանկը, եթե ինքը չունենա իր database-ը consistency, նայելու է առաջի request-ը, ասելու է հա շատ լավ է, այս մարդը ունի $100, ասելու է օքեյ, փողը տուր բանկոմատին, որից հետո գալիս է երկրորդ read-ը, որը ասում է բան, ուզում եմ բան անեմ, այս փողով $100-ով մի հատ Amazon-ից բան առնեմ, ու եթե բանկը նայի հին data-ի, չհասցնի թարմացնի, որ դու էլ փող չունես, արդեն բանկոմատից հանել ես, հա, ինքը կարա նաև այդ request-ը process անի, հա, ու այսի հիմնական պատճառն է, թե բանկերը հիմնականում օգտագործում են SQL database-եր, հա, ինչ որ ձև հասկանալի եղավ, թե consistency-ն ինչ է ու խիա բանկերի համար շատ կարևոր։ Այո։ Հա։ Այո։ Ոնց որ մարդիկ կան, որոնք կարծում են, որ բանկերը պրոստը հին են, դրա համար են SQL օգտագործում, հա, դա տենց չի։ Հա, իրանք կոնկրետ պատճառ ունեն, թե հա նույնիսկ ասենք Google-ում ինչ որ payment եթե անում ես, ասենք AdSense-ով քեզ փող պետք է ուղարկեն, փողի հետ կապված բաները դրվում են consistent database-ի վրա, հա։ Իսկ օրինակ եթե պատկերացրեք Google search-ն է, ինչ որ search եք անում, ու պարզ է, չէ՞ որ search-ի results-ները ժամանակ առ ժամանակ թարմացվում են։ Եթե ասենք 10 տարի առաջ գնայիք Obama search անեիք, ուրիշ բան կբերեր, քան թե որ այսօր search անեք։ Հա, բայց Google-ին այդքան պետք չի consistency, որտեղ ինքը եթե ձեզի երեկվա, ասենք, նու սովորաբար երեկվա չի, ասենք մի 10 րոպեին response ուղարկի, դուք ոչ մի ձև չեք ջոգելու, որ այս link-երը, որ ուղարկեց, այդքան էլ թարմը չեն։ Հա, հետևաբար Google-ի search-ին կոնկրետ consistency вообще պետք չի ի տարբերություն բանկերի։ Հա, հասկանում եք, չէ՞, այդ read-ը, որ DB-ին գնում է, որ ասում է տուր ինձ այս search request-ի պատասխանը, եթե իրան մի քիչ հին պատասխան տանք, ասենք մի 10 րոպեին, ոչ մի բան չի փոխվի Google-ի բիզնեսի մեջ։ Հա, ամեն ինչ լավ կլինի։ Այդ հասկանում եք, չէ՞ խի։ Այո։
Տենց, հիմա երկրորդը որ ստեղ գրած է availability։ Availability նշանակում է, որ ինքը տենց միշտ կպատասխանի ձեր request-ին։ Հա։ Բայց երբեմն կարա պատասխանի մի քիչ հին data-ով, հա, without guarantee that it contains the most recent version։ Հա։ Partition tolerance նշանակում է, որ համակարգը շարունակում է աշխատել, եթե օրինակ network failure է լինում, կամ ասենք hard drive failure է լինում, կամ որևէ ուրիշ failure է լինում։ Հա։ Հիմա քանի որ մենք ապրում ենք imperfect աշխարհում, այսինքն մենք չունենք այնպիսի device-ներ, որոնք սենց 100% network-ով միշտ ուղարկում ես ու միշտ տեղ է հասնում, կամ մեր hard drive-երը միշտ սենց չոտքի աշխատում են, հա։ Քանի որ մեր network-ում կարող է պակետ ուղարկես, չհասնի, նորից ուղարկես, partition tolerance-ը ոնց որ միշտ պիտի լինի։ Եթե ինչ-որ database-ը սարքում, որը չունի partition tolerance, ոնց որ լավ չի։ Հա։ Հետևաբար ոնց որ ընտրությունը այս caps theorem-ը ասում է, որ այս 3 հատից 2 հատը կարաս ընտրես, բոլոր 3-ը ստանալ հնարավոր չի։ Հետևաբար քո ընտրությունը մնում է դու ուզում ես consistency, թե ուզում ես availability։ Հա, availability-ն կոպիտ ասած նշանակում է, որ արագ կաշխատի database-ը։ Հա, reader-ին ավելի արագ կպատասխանի։ Հա, հիմա եթե Google search-նես, քեզի consistency պետք չի, քեզի պետք է availability։ Քեզ պետք է որ search-ը արագ աշխատի, հեշտ աշխատի ու տենց։ Հա, իսկ եթե դու ասենք ամերաբանկն ես, քեզի պետք է consistency։ Availability-ն էլ է պետք, բայց դու ոնց որ այդքան շատ request չես serve անելու ինչքան Google search-ը, հետեւաբար կարաս յոլա գնաս։ Բայց consistency-ն ահա որ կարևոր է, որտեվ եթե 10 րոպեվա ընթացքում եթե ինքը update չանի, թե ես ինչքան փող ունեմ, ես տենց արագ-արագ կվազեմ սաղ բանկոմատներից ինչքան ուզեմ փող կհանեմ։ Հա, դրա համար իրանց պետքա consistent database, դրա համար մեծ հավանականությամբ SQL DB-ներից որևէ մեկը կօգտագործեն։ Հա։ Ու ոնց որ կան նաև որոշակի NoSQL DB-ներ, որոնք էլի consistent են, ու հիմնականում վերջին 1-2 տարվա մեջ են իրանք release տվել այդ feature-ը, ու դա կարող է բերի նրան, որ կամաց այս MySQL օգտագործող ժողովուրդը migrate կլինեն այդ DB-ներին։ Հա, բայց մինչև վերջերս NoSQL DB-ները consistent չեն եղել։ Հա, այս հասանք այն slide-ին, որը ասում է why does NoSQL work faster, ու առաջի պատասխանը այն է, որ eventual consistency։ Հա։ Մյուս պատասխանը այն է, որ օրինակ պատկերացրեք մի հատ մեծ բան է պետք, օրինակ blog post-ն է պետք, blog-ը գիտեք, որ sense text է գրած, կողքը նկար է, մարդու անունն է, ինչ որ age է, հա։ Հիմա եթե ուզում ենք այդ սաղ ինֆորմացիան քաշենք SQL database-ից, most probably մենք մի քանի table-ներից կկարդանք։ Ասենք միտեղից կգնանք user-ի անունը կարդանք, հետո կեթանք միտեղից կարդանք իր, ասենք post-արած տեքստը, մի հատ ուրիշ տեղից comment-ները կքաշենք, հա։ Իսկ եթե ունենք այսպես document database, այսպես, այս column family-ների մեջ կպահենք այդ բոլորը ու մի հատ request տանենք, կասենք այս համարի բանը blog post-ը տուր։ Այսինքն row-ի մեկը կլինի մեր blog post-ի ինչ-որ ID, ու այդ սաղ ինֆորմացիան հենց այս մի հատ row-ի մեջ կլինի, ու ինքը կլինի ոչ թե 5 հատ request, այլ մի հատ։ Ու մի request-ով մեր ամբողջական object-ը, որը blog post-ն էր, մենք հետ կստանանք։ Ու դա ասենք ավելի արագ է լինում, քան 5 հատ table-ում query-ներ անելը, հա։ Դրա շնորհիվ NoSQL-ը մի քիչ ավելի արագ է աշխատում։ Նո էլի բաներ կա, բայց ոնց որ շատ չեմ շարադրել, որտեղ հասկանում եմ, որ դժվար է այս ամեն ինչը մի անգամից լսել, հա։ Այս երկու հատը հասկացաք։ Այո, ամեն ինչ բարձ էր։ Լավ, ընդհանրենք հիմա հետ եկանք նորից այս նկարին, հա։ Ունենք այս նկարը։ DB-ների մասով հասկացանք, որ պետք է սովորել DB-ներ, հա, ունենց անել, որ ինքը շարդի դլնի, եթե NoSQL-ը պետք NoSQL լինի, եթե SQL-ը պետք SQL լինի, հիմնականում երկուսից էլ պետք լինի, հա, ասենք MySQL-ով ինչ-որ ձև authentication-ը կանցնի կամ ինչ-որ տենց մի բան, կամ փողային ինչ-որ հարցեր, այն մնացածը ինչ-որ NoSQL-ում կլինի սովորաբար։ Հասկացանք, որ HTTP-ից բացի կարան web socket-ներ լինեն, եթե ինչ-որ պատճառով push notification պետք է ուղարկեք,
Հիմա հասկանանք, թե սերվերը ինչ պիտի անենք, որ չմեռնի։ Հա, որտեղ հələ սերվերի մասին քիչ ենք խոսացել։ Ну, ամենապարզ հասկանալի բանը այն է, որ սերվերը չպիտի մի հատ լինի։ Հա, ինքը ֆիզիկապես մի քանի կոմպյուտեր պիտի լինի, ստեղ գրած է սերվեր A-B-C։ Հա, ու երբ որ user-ը request ուղարկում է, եթե ինքը ասենք RESTful API, նու RESTful-ը չեմ գրել, ինչ է, ենթադրենք, գիտեք, հա, այդ request-ը որ գալիս է, այդ request-ը անհրաժեշտ է ուղարկել այս սերվերներից ինչ-որ մեկին, հա, ու դրա համար խաղի մեջ է մտնում load balancer-ը։ Load balancer հայերեն կլինի ծանրաբեռնվածության բաշխիչ, երևի տենց մի բան։ Հա, այսինքն հիմնական միտքը նրանում է, որ այս load balancer-ին գալիս են միլիոնավոր request-ներ, որոնց բոլորին անհրաժեշտ է պատասխանել։ Load balancer-ը գիտի, թե իր ենթակայության տակ գտնվող այս սերվերներից որը ինչքան է ծանրաբեռնված, կարող է օրինակ այս A սերվերին մի հատ շատ դժվար request հայկել, ինքը սենց ահավոր զբաղված է, ասենք CPU usage-ը բարձր է, memory usage-ը բարձր է եւ այլն։ Հա, այդ իրավիճակում բռնել իրան մի հատ request ուղարկել, երևի այդքան լավ չի։ Հա, այսինքն այս load balancer-ը պետք է բալանսավորի load-ը, այնց որ մի քիչ հավասարաչափ լինի, ով որ ազատ է իրան ուղարկի։ Հա, կոպիտ ասած պատկերացրեք սենց աշխատողները նստած են, մարդիկ գալիս են ինչ-որ նամակ են ուղարկում, որին պետք է պատասխանել, մենեջերը նամակը վեկալում է, ինքը գիտի ով է ազատ այդ պահին, տանում տալիս է, ասում է այսի վեկալ կպատասխանես։ Ու ինքը ստաբիլ ոնց որ track անում, թե ով ինչքան է ազատ, ու ինչ-որ ինֆորմացիա ունի, թե ով քանի հատ պատասխանեց եւ այլն, հա։ Նաեւ ինքը կարա track անի, թե քանի հատ error response տվեց, ասենք A սերվերը, ու ջոգի, որ այս ան ոնց որ մեռել է, ասենք A-ի վրա դիսկը խփել է, ու իրան էլ request-ներ չուղարկի, որտեղ մեկը չի պատասխանելու։ Հա, այսինքն ինքը պիտի ինչ-որ ձև տիրություն անի այս սերվերներին, ու սերվերների խմբին կասենք cluster։ Հա, այսինքն ստեղ 3 սերվերի cluster-ը, ու load balancer-ը այդ cluster-ը manage-ը անում, ոնց որ load-ը balance-ը անում, հա։ Միտքը հասկացաք։ Այո։ Ստեղ ոնց որ գրածային ինչ-որ նոր պատմում էի, նենց անում, որ unhealthy սերվերներին request չգնա, նենց անում, որ overload չանի ոչի բան, շատ request չուղարկեն։ Firewall-ը նրա համար է, որ ասենք շատ վատ request-ներ չգան, այսինքն request-ները գան իսկական user-ներից, ոչ թե ինչ-որ hacker-ից, որը անդադ DDoS-ը անում։ Այսինքն firewall-ը ինչ-որ request-ներ կարող է вообще չուղարկի դեպի ներքին network։ Պրոստը ասի գիտես, էսի դուրս չի գալի, սխալ պորտի վրա եկեք, կամ ինչ-որ դուրս չի գալի, որ այս մարդը արդեն 1000 հատ request ուղարկել, ինչ-որ ձև firewall-ը էլի որպես աշխատում, որ ոնց որ ավելորդ request-ները ներս չգնան։ Հա, այսինքն եթե request-ը firewall-ից անցել է ու հասել է load balancer-ին, նշանակում է, որ ինքը իսկական request է ու մենք արդեն ուզում ենք իրան պատասխանենք։ Հա, որոշ request-ներ կարող է պետք չի ներս թողնել, որտեղ եթե firewall-ը հանենք, կարող է ինչ-որ մեկը DDoS անի, այսինքն շատ մեծ քանակի մենակով, ասենք 1 միլիոն հատ request ուղարկի, ու այս մեր սաղ cluster-ը ծանրաբեռնի անիմաստեղ, էլի։ Հա, այդ firewall-ի նպատակն է։ Հարց կոմպներ մեր ասենք կոմպներ ունի հիմա։ Հարց կարելի է։ Ահա։ Բանը այդ SSL encryption-ը միշտ տենց տարածված է load balancer-ն է հենց անում, encryption decryption-ը, թե կարա հենց բաներն է, սերվերներն է արվում։ Ես տեսել եմ, որ շատ հաճախ անում է SSL termination անում, այս մյուս slide-ի մեջ գրած է, որ ինքը decrypt ու encrypt է անելու։ Նայած, բայց տեսել եմ, որ անում է։ Ես 2 անգամ եմ ոնց որ օգտագործել, արել է։ Հա, որովհետև տենց արդեն ինքը բան է, իմաստ չունի էլի, դու ոնց որ մտնում ես ներքին network, sense tenants քո cluster-ն է, իմաստ չունի, որ data-ն encrypt եղած լինի, մեկա sense tenants բան է էլի, clone-ն է, ինչ որ sense tenants decrypt է անելու էլի հեսա։ Մի քիչ insecure է, եթե ասենք load balancer-ը կոտրվի, արդեն դու այդ 3 սերվեր։ Դե ինքն էլ է կոմոդ, եթե load balancer-ը ջարդիր, այն սերվերները կջարդես։ Հա, պլյուս ոնց որ իր IP-ն է ստվել դեմից,
շատ հնարավոր է չկարենա ամենաառաջի code-ը terminate չանի, էլի, որտեղ իրան է կապել user-ը ամենադեմից։ Կարող է ոնց որ երկրորդ request-ից սկսած էլ ինքը չանի էդի։ Ես շատ մանրամասն չգիտեմ էդի, կարելի է ինչ-որտեղ նայել, թե ինչքան շատ դեպքերում է էդի օգտագործվում, էլի։ Հա։ Կարելի է մի հատ հարց։ Ինչ ասեք։ Այսինքն եթե այդ loader-ի balance loader encryption չկա, այսինքն իրենք պետք է նույն local տարածքում լինեն, չէ՞։ Այս սերվերները ու load balancer-ը։ Իրանք սովորաբար նույն data center-ում են գտնվում։ Բայց եթե նույն data center-ում չեն գտնվում, արդեն պետք է encryption լինի, չէ՞։ Հա, այդ դեպքում նայած, օրինակ Google-ը, ես ասենք այնտեղ որ աշխատել եմ, ինքը իր data center-ների մեջ իր սեփական կաբելներ ունի ու հեչ պարտադիր չի որ encrypt անի, որտեղ այդ կաբելը չորով իրանն է ձերից ձեր ու ոչ մեկ դի դոստուպ չունեն այդ կաբելին, իր պրովոդն է ոնց որ իմաստ չունի, էլի ոնց որ ներսում լինես։ Ինքը դրսով գնում է, բայց իրանք հավատում են, որ ոչ մեկ չի քանդելու այդ լարը կտրի մեջտեղ ինչ որ սարք միացնի, էլի։ Բայց հիմնականում հա երևի լավ կլինի, եթե data center-ից դուրս է գալիս call-ը, ինչ որ ձևով encrypt լինի, որ չգողանան։ Եթե ճուժոյ մարդու router-ով անցնելու է, պիտի encrypt անես, էլի։ Շնորհակալություն, բարդ։ Հենց load balance-ը մոտավոր հասկացանք ու տարբեր ինչ-որ ստրատեգիաներ կան load balancing անելու, նու random-ը պարզա չի օգտագործվում, random-ը որ պատահաբար բաժաներ, list loaded-ը որ ասում է նայում ենք թե որն ազատ իրան ենք ուղարկում, կա տենց weighted round robin, որ պրոստը հերթով է ուղարկում ու weighted նշանակում է որ ասենք որի վրա շատ CPU կա, իրան մի քիչ շատ է ուղարկում, մյուսներին մի քիչ քիչ։ Հա։ Ու load balancer-ները ունեն failover, այսինքն իրանք զույգով են աշխատում, կարան լինեն active-active կամ active-passive։ Active-passive նշանակում է, որ մեկը ակտիվ է, մյուսը passive, երբ որ ակտիվը մեռնում է, այն passive-ը սկսում է իր տեղը balance անել։ Հա, իրանք սովորաբար զույգով են դնում, երկու հատը հերիքցնում է։ Ու ստեղ շատ կարևոր է իմանալ, որ կան layer 4 ու layer 7 load balancer-ներ։ Այս layer 4 ջոկեցիք ինչ կապ ունի, խի անունը layer 4 ու layer 7։ Այն OSI մոդելի layer-ների հետ կապված է։ Հա, այն հին slide-ում ասել, որ ասում էի, որ 7 հատ layer ունի network-ը։ Հա։ Layer 4-ը transport layer-ն է, layer 7-ը application layer-ն է։ Հա։ Հիմա layer 4-ում մենք տենում ենք, որ ոնց որ data-ն կառուցվածք չունի։ Իսկ layer 7-ում ունի, ասենք cookie-ներ կարան լինեն եւ այլն, հա։ Հետևաբար կան layer 4 ու layer 7 load balancer-ներ, եթե դուք вообще ձեռ չեք տվել ձեր load balancer-ին, sense պրոստը միտերից առել եք, sense միացրել եք ու սաղ համամա, մեծ հավանականությամբ ինքը layer 4-ի վրա է աշխատում։ Այսինքն ինքը նայում է cookie-ները IP-ն ու port-ը, բայց չի նայում request-ի մեջ ինչ կա։ Հա։ Ու տենց բալանսավորում է, ասենք ինչ որ ձև ուղարկում է։ Հա, հասկանում եք, չէ՞ կարող ինչ որ իրավիճակ լինի, որ օրինակ այս մարդուն դրել ես 15-րդ սերվերի վրա, ուզում ես իր բոլոր request-ները ուղարկես 15-րդ սերվերին, չես ուզում ամեն հաջորդ request-ը մի հատ ուրիշի ուղարկես։ Հա, ու այդ տիպի կարենաս ինչ որ ձև load balancer-ի setting-ների մեջ դնես, որը տենց լինի։ Քեզի մեծ հաշվով մեկ է թե ինքը որ համարի սերվերի վրա կլինի, բայց որ մի հատին կպավ, ուզում ես որ տենց մի քիչ երկար մնա այդ մի հատի վրա։ Հա, ասենք cookie-ում կարաս այդ սերվերի համարը հիշես։ Okay։ Օրինակ կարող է այդ սերվերի, այդ user-ի մասին ինչ որ մի բան է cache-ի մեջ պահում, ու մենակ իր cache-ի մեջ կա, ու ցանկալի է որ գնա այնտեղ, օրինակի համար։ Հա։ Դրա համար ոնց որ մեկ-մեկ պետքա layer 7 load balancer ունենաս, որ user ID-ն կարդաս ու դրանից կախված route անես իրան ուղարկես ինչ որ մի հատ սերվերի, էլի։ Հա։ Այս ամեն ինչը ասածս ինչա, որ load balancer-ը
շատ մարդիկ կամ չգիտեն, որ ինքը կա, կամ համարում են, որ հադը այնպես մեծ եղավ, բայց այդպես չի աշխատում, երբ որ մի քիչ մեծանում է համակարգը, ու ստիպված ես լինում, ասենք իմանալ network-ը ոնց է աշխատում, որ կամ ասենք ինչ balancing-ի ալգորիթմներ կան, որն քեզի պետք է, որ այդ setting file-ը ճիշտ գրես, որ ինքը ճիշտ շնչի, էլի, ու որոշ դեպքերում ոնց որ մի քիչ արժի տեղյակ լինել։ Հիմա հասանք նրան, որ այն պարզ նկարը, որ 3 հատ copy է արել, դառավ մի քիչ ավելի բարդ նկար։ Այսինքն request-ը գալիս է load balancer-ով անցնում է, ու ունենք ինչ-որ քանակի սերվերներ, ստեղ նկարել եմ, գրել եմ web server ու platform server, միտքը նրանում է, որ կարան լինեն տարբեր ոնց որ սերվերների կլաստերներ, էլի, մի հատ պարտադիր չի լինի, որոնք տարբեր ինչ-որ գործեր են անում։ Կարա օրինակ business logic-ը լինի այս web server-ում կամ connection-ը պահել է լինի տեղ, platform server-ն էլ ինչ-որ ավելի low level ինչ-որ բաներ անի, ասենք DB-ից կարդագրի, ինչ-որ cache-եր պահի եւ այլն, հա։ Միտքը նրանում է, որ server-ը այդքան էլ մի հատ չի, էլի, հա։ Ու կամաց գալիս ենք միկրոսերվիսների արխիտեկտուրային, որի միտքը հետևյալն է, որ այդ զախկոմից էլի user-ներն են, հա, որոնք որ ինչ-որ ձև ուզում են խոսան ձեր համակարգի հետ, ու դու իրանց տալիս ես տարբեր application-ներ ու API-ներ, ու այս աջ կողմից ունենք database-երը, ու ունենք իրանց սերվիսները, որոնք այս 6 անկյունները, որ նկարած են, պատկերացրեք, որ այդ սերվերների կլաստերի վրա run-ելով սերվիս է։ Այսինքն ինքը մի հատ կոմպյուտեր չի, ինքը կոմպյուտերների խումբ է, որը ասենք այս մի խումբը accounting-ի հարցերն է լուծում, այն մյուսը inventory, այն մյուսը shipping-ի։ Հա նույնիսկ պատկերացրեք, ասենք մեկը, չգիտեմ, ձեր հաշվի փողերի քանակի հարցերն է լուծում, ունի MySQL database, այն մյուսը, ասենք թույլ է տալիս ինչ որ search անել, ունի մի հատ column database իր կողքը։ Ու այդպես տարբեր սերվիսներ կան, որոնց մի մասը ինչ որ DB-ների է, հետ է խոսում, մի մասը իրար հետ են խոսում ներսում, հա։ Ու այդպես ինչ որ արխիտեկտուրա ունեն, որը այդպես ահագին պոպուլյար է, էլի հիմա։ Այն նախորդ նկարին ասում են monolith architecture, երբ որ ունես մի հատ սերվեր, ու ինքը այդպես ամեն ինչ անում է, հա։ Սրան ասում են microservice architecture, որտեղ ունենք շատ փոքր սերվերներ, որոնք իրար հետ խոսալով այդ գործը անում են, հա։ Ու այս microservice architecture-ան ավելի հարմար է նրանով, որ եթե սերվիսներից մեկը մահանում է, այն մյուսները ոնց որ շարունակում են ինչ-որ ձև սերվիսը տրամադրել, ու ասենք կարող է դուք մտնեք Facebook, ձեր chat-ը չաշխատի, բայց ասենք post-երը մեկա տենակ, որտեղ պետք է ուրիշ սերվիսից է գալիս։ Նաև ավելի հեշտ է manage անելը, որտեղ ասենք բաժանում ես ֆիրմա թիմերի, ու ամեն թիմը մի սերվիսը manage անում։ Եվ այլն, հա, հիմա ոնց որ շատ ժամանակ չծախսենք սրա վրա, կարակ կարդակ։ Այս մասը չգիտեմ արդեն պատմեմ, թե չէ, որտեղ երկար տևեց։ Լավ, այս Docker-ն էլ պատմեմ ու այդքանով ավարտենք, հա։ Այդպես մի հատ tool կա, կոչվում է Docker։ Docker-ը շատ նման է վիրտուալ մեքենայի։ Հա, վիրտուալ մեքենա, ասենք երևի շատերը օգտագործել եք, ասենք VMware կամ ինչ-որ նմանատիպ մի բան, երբ որ ասենք կոպիտ ասած ուզեցել եք Windows-ի վրա որպես application Linux-ը run անեք ու տենց համ Windows ունենաք, համ Linux միանգամից, այդ ժամանակ ասենք ինչ-որ վիրտուալ մեքենա եք ստարտվել ու վրան Linux եք դրել։ Հա, այս նկարի աջ կողմից նկարած է վիրտուալ մեքենաները։ Հա, մենք տեսնում ենք, որ վիրտուալ մեքենան ունի guest operating system, Linux, հա, կոպիտ ասած, ու ունի ինչ-որ application, որը իր վրա run է լինում, ասենք ինչ-որ ծրագիր է, ձեր սերվիսն է, որը ոնց որ աշխատում է, հա։ Հիմա եթե 3 հատ իրարից տարբեր սերվիս նույն սերվերի վրա դրել եք ու վիրտուալ մաշինով եք դրել, կարաք տենաք, որ այս guest operating system-ը 3 օրինակ է, այսինքն 3 հատ աշխատող operating system ունեք։ Հա, իսկ operating system-ը ոնց որ արժի մի քիչ էլ OS-ներ սովորեք, հա, ինքը start լինելը շատ դանդաղ է համեմատած ուրիշ բաների, ու լրացուցիչ RAM է ուտելու, դե operating system-ը չէ, պետք է RAM ուտի, որոշակի ռեսուրսներ ծախսի։ Հա։ Հիմա այս Docker-ի հիմնական միտքը կայանում է նրանում, որ այս operating system-ը պետք չի որ 3 հատ լինի։
Կարա մի հատ общий host operating system լինի, որի գլխին Docker-ը run կլինի, ու մենք կստանանք այս virtual մեքենայի էֆեկտը, բայց այս բոլոր Docker-ները reuse կանեն նույն host operating system-ի core-ը։ Հա, այսինքն եթե ինչ-որ core call-ա պետք, operating system call-ա պետք, այնտեղ start տված core կա մի հատ։ Հա, ու դա բերում է նրան, որ այս VM-ները, Docker-ները ավելի արագ են start լինում ու ավելի քիչ RAM են ուտում ու տենց ավելի լավ են աշխատում։ Հա, այս Docker-ները մեզ ինչներիս է պետք, вообще virtual մեքենա ինչներիս է պետք։ Հիմնական միտքը նրանում է, որ երբ որ դու cluster-ի վրա ինչ-որ service ես քշում, դու ուզում ես վստահ լինես, որ ինքը ճիշտ նույն environment-ում է run լինում։ Ասենք Python-ի վերսիան ճիշտ նույնն է, Ubuntu-ի վերսիան ճիշտ նույնն է, հա, ու երբ որ դու իրան run ես անում որպես virtual մեքենա, ասենք 1 միլիոն հատ server ունես, բոլորի վրա որպես նույն virtual մեքենան ես run անում, իր management-ը հեշտանում է, որտեղ այնպես չի լինում, որ մի մասը փչանա, մի մասը չէ, որտեղ այնտեղ Python-ի վերսիան հիներ կամ ինչ-որ մի բանի վերսիան սխալ էր դրած, հա, քեզ այնպես է լինում, որ նույն environment-ում է run լինում քո կոդը։ Հա, դրա համար մեզ պետք էր Docker։ Դրանից բացի կա Kubernetes-ը։ Kubernetes-ի հիմնական նպատակը այն է, որ այս Docker-ները ժամանակ առ ժամանակ կարող է ինչ-որ պատճառով մեռնեն։ Հա, ու եթե դու ուզում ես, որ stabil 1000 instance run լինի քո service-ից, ինչ-որ մեկը պետք է, որ տենա, որ էսի մեռել է, դառել է 999 հատ, ու մի հատ թազա Docker start անի, ինչ-որ մի հատ server-ի վրա։ Հա, այդ գործը հիմնականում անում է Kubernetes-ը, ու ինքը կարա ձեռի հետ load balancing անի, ու կարա, երբ որ թազան վերսիա է դուրս գալիս այդ service-ի, շատ հեշտ rollout անի, ու եթե պարզվի, որ այնտեղ ինչ-որ bug կար, կարաս այնտեղ մի հատ կնոպկա սխմես, ինքը արագի մեջ rollback անի, էլի հին վերսիան run անի։ Հա, ու ինքը նաև որոշակի monitoring է տրամադրում, ասենք ասում է, թե usage-ը ինչքան է, միջին ասենք request-ի ժամանակը ինչքան է, 95%-յորդ request-ի ժամանակը ինչքան է եւ այլն։ Հա, այդ ոնց որ Kubernetes-ն է։ Հիմա երբ որ ունենք Docker, ունենք Kubernetes, շատ մարդկանց թվում է, որ կարանք լուպոյ ծրագիր վեկալենք գցենք Docker-ի մեջ, հետո տենց կանք Kubernetes-ին, ասենք կան վեկալ, հենց load-ը կշատանա, կջոգես, որ 1000 հատ քիչ է, սարքի 2000 հատ, ու տենց լավ կլինի, ու ոնց որ են երկրորդ սլայդի վրա բացատրել ենք, որ դա տենց պետք չի անել, եթե շատ փոքր company չեք։ Ոնց որ ես մի երկու սլայդ եկեք skip անենք, արդեն տեղից շատ երկար տևեց, էսի ինտերնետից քաշել եմ Uber-ի system design-ը, որպեսզի հասկանանք, թե ինքը ինչքան ավելի բարդ է, քան այն որ մի հատ PHP server-ը, մի հատ front-end-ը ու HTTP call-եր են, հա։ Այստեղ տեսնում ենք, որ web driver-ներն են ու բանը մարդիկ են հեռախոսով, որոնք ինչ-որ request-ներ են ուղարկում, որը գալիս է այս firewall-ով գնում է load balancer-ին ու ներսում կա, ասենք, ահագին սերվիսներ, որոնք մի մասը track անում ավտոների տեղը, մի մասը մարդկանց տեղը, մի մասը հիշում է, թե ով ինչքան փող պիտի տա, մի մասը, ասենք, ինչ-որ ստատիստիկա է նկարում եւ այլն, հա, ոնց որ քանի որ շատ երկար տևեց, շատ մանրամասն էսի չեմ բացատրի, բայց այդ բոլոր տեխնոլոգիաները, որի մասին խոսեցինք, այստեղ ինչ-որ ձևով ներառված են, օրինակ տեսեք գրած է WebSocket node, հա, այդ նրա համար է պետք, որ դու կարողանաս օրինակ driver-ներին, taxist-ներին push notification ուղարկես, որ ինքը սենց իր նստած տեղը, մեկ էլ իր հեռախոսը ծնգա ու ասի ստեղ մի հատ թազա մարդ կա, ուզում է նստի ձեր ավտոն։ Հա, ոչ թե ինքը անդադ գա սերվերին հարցնի, հն մարդ կա թե չէ, այլ հնարավորություն ունա սերվերը իրան ասի։ Հա, դրա համար որոշակի WebSocket-ներ են պետք։ Շատ մանրամասն էլ չեմ խոսա, որտեվ ուշ է, հա։ Այս ամենավերջի սլայդն է, այտենց մնացած ամեն ինչը տեխնիկական էր այս սլայդի մեջ, այս մեկը խորհրդի կարգով է, ոնց որ ես մարդիկ եմ ճանաչում, ովքեր գալիս են սենց ինչ-որ մի հատ սեմինարի ու համարում են, որ լավ է, այսօրվա գործը արել եմ, եկա բան եմ սովորել, հա, այդ համ քնեմ ու այդ սեմինարն էլ գալիս են տենց սերիալ նայելու նման, հա, սենց կողքից միացնում նայում են ու մտնում են Facebook, հա, ու այս վերջինը խորհրդի կարգով
խորհուրդ եմ տալիս, որ տնայինները անեք ու դասերը լավ սովորեք, որտեղ ոնց որ տենում եք, որպեսզի այս անթերը աշխատի, անհրաժեշտ է, որ դուք իմանաք, թե network-ը ինչ է, layer 4-ը ինչ է, 7-ը ինչ է, ինչ բան է WebSocket-ը, TCP-ն ինչ է, ես իմ encrypt լինում է, թե չի լինում, հա, այսինքն պետք է որ իմանաք network-ը ինչ է, հա, դրանից բացի պետք է որ մի քիչ գաղափար ունենաք, թե operating system-ը ինչ է, որպեսզի հասկանաք, ասենք Docker-ը ինչ է, virtual machine-ը ինչ է, որպեսզի հասկանաք, որ PHP-ն երբ որ process-ը start է տալիս, process-ը ինչ է, ինչի համար է դա ավելի դանդաղ, քան երբ որ process-ը մի հատ կա ու ինչ որ ձև reuse է անում, հա, հետևաբար գոնե մի քիչ պետք է operating system-ներ իմանալ, այս service-ներից ամեն մեկը ինչ որ ալգորիթմների գիտելիք է պահանջելու, հա, որպեսզի դուք հասկանաք, թե database-ը ոնց է բեծառ օգտագործում, որ ասենք պատկերացրեք 1 միլիոն հատ insert է պետք անել ձեր database-ի մեջ, չբռնեք հատ insert անեք, հա, որտեղ տենց շատ վատ է, վեկալեք bulk insert անեք, ու ոչ թե տենց անեք, որտեղ ասեցի լսեցիք, այլ որ հասկանաք, թե ինչ կապ ունի, խիա 1 միլիոն հատը մի անգամից insert անելը ավելի արագ աշխատելու, քան հատ insert անելը, հա, այսինքն պետք է նաև data structure-ներ սովորել, դրանից բացի պետք է database-եր սովորել, հա, որ հասկանաք հիմա ձեզի այս SQL database-ն է պետք, թե NoSQL database-ն է պետք, տվյալ խնդրի համար, թե երկուսն էլ պետք է, հա, կամ ասենք, եթե NoSQL-ը պետք, հիմա key value database եմ ուզում, թե ուզում եմ, ասենք, white column database, թե ասենք partition key-ն հերիք է, թե sort key-ը պետք, հա, որպեսզի ասենք իմ միջին request-ը հնարավորինս արագ աշխատի, հա, որտեղ եթե ցանկացած DB վեկալեք ու sort key-ն ջնջեք, ինքը էլի կաշխատի, ոչ մի բան չի փոխվի, հա, ուղղակի կարող է load-ը վեսամ շատանա ու ասենք կամ ինքը auto-scale լինի լիքը փող քաշի ձեր account-ից, կամ էլ ոնց որ overload լինի ու մահանա, հա, ու ասածս ինչ է, ոնց որ եթե ամեն ինչը չսովորեք ու տնայինները չանեք, հետո ինչ-որ մի պահի կարիերայում հասնելու եք մի հատ կետի, որ սենց ուզենալու եք այդ տնայինները արած լինեք, հա, դաժե ամենավատ բուհում առարկաների առնվազն կեսը ձեզի պետք է ու տենց ոնց որ ես լիքը մարդ գիտեմ, որ ժամանակին չի սովորել այդ առարկաների այդ կեսը, հա, ոնց որ շատ դժվար է ջոգել, թե որ կեսն է պետք, դրա համար ձեռի հետ սաղ սովորեք ինչ կա, որտեղ ասենք, երբ որ դու 17 տարեկան ես, ոչ մի ձև չես ջոգում, ես 10 հատ առարկայից որ 5 հատնա ավելի պետք, իսկ որ 5 հատնա, որ այդքան էլ պետք չի, հա, դրա համար էսի ոնց որ վերջին ինֆորմացիան է, ասենք, եթե տնայինները չեք արել, բայց եկել եք այսօրվա քոլին, ավելի լավ է տնայինները անեիք, հա, այդ ոնց որ միակ խորհուրդն է, որը կտամ, տենց, այսքանով ավարտեմ Ժորժ ջան, եթե հարցեր կան, խնդրեմ, ընդհանուր ինչ-որ հարցեր Ես կարող եմ իհատ հարց տալ։ Դուք ասացիք, որ լինում են passive ու active loader-ներ։ Հիմա այդ passive loader-ն ու active loader-ները ո՞նց են միաժամանակ աշխատում։ Այդ եմ ուզում ասել։ Նայ, ունենք երկու հատ load balancer։ Պատկերացրեք մի հատի տեղը երկու հատ է։ Իրանցից մեկը active է, այսինքն այս նկարի գործը անում է։ Ու մի հատ է passive loader, որը իրան request-ներ չեն գալիս դեռ։ Հա, բայց ինքը խոսում է active loader-ի հետ, իրանք իրար heartbeat են ուղարկում, heartbeat-ը սրտի խփոց ոնց որ։ Ես սաղ եմ, հա։ Ու heartbeat-ը չի ստանում passive loader-ը, ջոգում է, որ ընդեմ մի բան են չի։ Ու ինչ ժամանակ է դրած, որ ասենք, եթե 200 միլիվարկյան heartbeat չկա, ուրեմն դու ես հմի active-ը։ Հա։ Բարձր։ Հենց ինքը ջոգում է, որ ինքը պետք է դառնա active։ Դրանից բացի այս load balancer-ը որոշակի state ունի, ինչ որ ինֆորմացիա ունի, որ պետք է այսենց load անեմ։ Օրինակ, ինքը գիտի, թե ով ինչքան է զբաղված, ու passive-ն էլ իմանա, թե ով ինչքան է զբաղված։ Դրա համար իրանք իրար մեջ, երբ որ երկուսն է սաղեն, այդ ինֆորմացիան փոխանակում են։ Հետո heartbeat-ը կայնում է, այս passive-ը ջոգում է, որ այնի մերն է, ու ասում է, «Վсё, հիմա ես եմ»։ Հա, դրանից հետո շարունակում է այդ բանը ուղարկել heartbeat-ը, որ եթե հանկարծ active-ը նորից կենթանանա, ջոգի, որ ինքը էլ active-ը չի, որտեղ արդեն փոխարինել են։ Բարձր։ Շնորհակալություն։
Ուրիշ հարցեր։ Ես ունեմ Մարզուկյան, իսկ կարող է հետագայում էլի լեկցիա լինի, որ այն բաց թողնված սլայդերը ավելի կմանրամասնվի։ Այստեղ երկու սլայդ է, ես պրոստը հոգնեցի խոսել։ Բարակ ինտերնետում search անել, ասենք Redis-ին ինչ կա, 3 սլայդ եմ բաց թողել։ Տենց։ Okay, լավ։ Լավ, ինչ հարցեր ունեք։ Իրականում այստեղ շատ incomplete է ինֆորմացիան, այսքանով չի բրծնում, հա։ Ես ձեզ շատ խորհուրդ կտայի, որ այս երկու բանը, եթե շատ եք ուզում սովորեք, իրանք այնց հեշտ են, սենց բացում եք 1000 էջ գիրք է, բայց ոնց որ բանը կարդաք, Om's Monte Cristo-ն կարդաք, հա։ Մաթեմատիկա вообще չկա մեջ, ալգորիթմներ բան համարյա չկա, սենց պրոստը կյանքի մասին ինչ որ բաներ է պատմում, ու սենց շատ հեշտ է կարդացում, ասենք ֆորմուլի նման չի, որ ամեն էջը թուղթ գրիչ վեկալես, ինչ որ փորձես ջոգես, դա ինչ կապ ուներ, հա։ Եկա խորհուրդ կտամ, ոնց որ կամ էս լինքը, կամ էս գիրքը վեկալեք կարդաք, էլի, շատ չի տևի, ես այս գրքի կեսն եմ կարդալ, ճիշտն ասած, հետո ոնց որ ուրիշ բաներով զբաղվեցի, բայց կեսը կարդալը տևեց մի շաբաթ full time-ում։ Այսինքն, եթե ուրիշ ոչի բան չանեք, 2 շաբաթում պետք է որ կարդաք այս գիրքը։ Հա ու այնքան լիքը բաներ սովորեք տարբեր համակարգերի մասին, բարձր ես չեմ կարող 1000 էջանի գիրքը 40 սլայդի մեջ տեղավորեմ, հա։ Դրա համար այնտեղ էլի բաներ կան, որի մասին որ չեմ խոսացել ու իրանք ավելի պակաս կարևոր չեն, հա։ Ուզում եմ ինչ-որ հետաքրքրություն ստեղծեմ այս թեմայի հանդեպ, որպեսզի ոնց որ ինչ-որ մարդիկ էսի սովորեն, էլի։ Հենց ուրիշ եթե հարցեր կա ժողովուրդ, Բարակ ինչ-որ ընդհանուր հարցեր տակ այս ամեն ինչի մասին եւ այլն էլի։ Հարցեր չի, ուղղակի զուտ թե մասնագիտական առումով, թե օգտագործողի կողմից էլ այս ամեն ինչը շատ կարևոր էր ու շատ հետաքրքիր էր։ Ու եթե խոսում չենք էլ խոսում, շատերը երևի սկսնակ են դրա համար, ուղղակի ուզում էին մարսել, ինֆորմացիան էլ այնքան շատ էր, որ ընթացքում պետք էր մարսել, էլի։ Բայց շատ հետաքրքիր էր ամեն ինչ։ Ինչ որտեղ կդնի, կարակ դնեք սենց ստոպ տալով, նայեք, եթե կա ստոպ տակ։ Սլայդերը նորից նայելով ամեն ինչ շատ հետաքրքիր էր ու շատ կարևոր, շնորհակալություն շատ։ Չարժի, նայեք, այս լինքը որ բացեք, իմ էկրանը չգիտեմ հիմա կտենաք թե չէ։ Ես ինչ որ չի ուզում բացի։ Նայեք, այստեղ կա մի հատ լինք, այս Դոն Մարտինը Facebook-ի սենց լավ ուժեղ ինժեներներից մեկն է։ Ու կա մի հատ գիրք, այս գիրքը անունը վեկալեք Google-ում search արեք կբերի։ Հա, իրանք նույն content ունեն, նույն բաներն է գրած, բայց տարբեր մարդկանց կողմից տարբեր հերթականությամբ, հա։ Ես այս լինքը ժամանակին շատ շուտ կարդացել եմ, սենց վեկալում եք մի հատ GitHub-ը, ու սենց scroll եք անում ու հերթով սաղ կարդում եք։ Հա, ես դից ինչ որ նկարներ այսօր copy եմ արել։ Այստեղ լիքը, ասենք տեսեք UDP գրած է, UDP-ն ինչ է, TCP-ն ինչ է։ Այս նկարը ստից վերցրել եմ, հա։ Սաղ բացատրած է հերթով համակարգերի ինչա ոնց է, ու ինչ որ մի քանի հատ լինք կա, տեսեք, ստեղ ասենք գրում է թե այս user-ները ստեղ են ուղարկվում load balancer-ի կողմից։ Եվ այլն, հա, ստեղ 1000 հատ բան կա։ Այսի կարդալը մոտորապես կտևի 2 շաբաթ անգամ 8 ժամ, էլի օրական, 15 օր անգամ 8 ժամ, 140 ժամ, հա, ժամ ու կեսում ոնց որ չեմ կարող այս սաղ պատմեմ։ Բայց ինքը սենց ահավոր հեշտ է, սենց պրոստը scroll եք անում ու սաղ կարդում եք իրար հետևից։ Հա, իսկ ես գիրքը սենց անունը copy եք անում, գցում եք Google-ի մեջ, որ չի թողում copy անում։ Դոշին որ գրում եք, հենց առաջի լինքով PDF-ը բերում եք, քաշեք կարդաք, էլի։ Այնտեղ էս ամեն ինչը մանրամասն կլինի։ Եթե հարցեր չկան, փորձենք ամփոփել, հա։ Կա հարց։ Ես մի հատ էլ հարց ունեմ, էլի։ Այդ որ միաժամանակ active-ը passive-ը հասկացեք, չէ՞ որ active պետք է դառնա։ Բայց իրանք տարբեր համակարգիչներ են։ Firewall-ը ոնց հասկանում, որ այդ արդեն այդ passive-ին պետք է ինքը այդ հարցումը ուղարկի։ Այո, արդեն չգիտեմ, կամ իրան են ինչ-որ ձև տեղյակ պահելու, կամ firewall-ն էլ է passive-ից տեղյակ լինելու։ Մի հատ ուրիշ ձև կա, DNS-ը գիտեք ոնց է աշխատում։ Այո։
Այդ DNS-ի մեջ Google-ը իր սեփական DNS ունի։ Ու այդ request-ը, որ գալիս է այդ անունի վրա, ինքը DNS-ի մեջ հենց փոխում է IP-ն, ասում է հիմի էս IP-ն է այդ անունի տակ, ու գցում է այն մյուսի վրա։ Բայց այդ կարող է որոշ ժամանակ տևի, իսկ արանքում ոնց է լինում, դա ոնց որ չգիտեմ։ Շնորհակալություն։ Ուրիշ ժողովուրդ, կարաք ինչ ընդհանուր հարց ուզում եք տակ, ասենք, system design-ի իր սովորելու, չգիտեմ, եւ այլն, էլի։ Ես հարց ունեմ, ուղղակի կուզեի շատ մեծ շնորհակալություն հայտնել եւ ձեզ եւ կազմակերպիչներին, հանձինս Վարյամի Մարտիրոսյան, նշեմ, որ ինքը սկսնակ եմ հանդիսանում, դեռիվ 0-ից եմ սկսել, նայել եմ նաև Վարյամ Մարտիրոսյանի ցանցային ծրագրավորման հետ կապված այդ դասընթացները եւ այստեղ ձեր ինչ որ ներկայացնում եք բավականին լավ էր, որ ինչ որ չափով արդեն տեղյակ ենք։ Դրա համար շատ մեծ շնորհակալություն բոլորին նման տիպի ինչ որ կերպ ձևով հատկապես սկսնակների համար ինչ որ պլատֆորմա ստեղծել, որպեսզի իրենք արագ սովորեն եւ ոգևորվեն։ Շնորհակալություն։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, որ դուք կաք ու սովորում եք։ Հիմա անց տարօրինակ ժամանակ է, որ սովորացնող շատ կա, իսկ սովորող չկա իրականում։ Ես դե հիմա դասընթաց բան մի որոշ ժամանակ չեմ անի, որ զբաղված եմ, բայց փորձը ցույց է տալիս, որ ավելի շատ ոնց որ եթե մարդ լինի, ով որ ուզում է սովորի, անպայման կգտնվի մարդ, ով որ իրան ինչ-որ բան կսովորացնի։ Հա, ու դա շատ տարօրինակ է, պրինցիպի, sense որ նայում ես Հայաստանում sense պատանից նայեմ լիքը աղքատ մարդ կա, բայց ոչ մեկ չի ուզում այդ sense մի հատ լրիվ 0-ից ես ասենք մարդիկ եմ ճանաչում, որոնք ասենք 30 քանի տարեկանում իրավաբան են եղել, որոշել են դառնան ծրագրավորող ու տենց վերջում դառել են, բայց այդ ձեր մարդկանց քանակը ահավոր քիչ է, որը ահավոր վատ է Հայաստանի համար, հա, ու տենց ես ուրախ եմ, որ գոնե 0 չի, հա, ինչ որ քանակի մարդիկ ինչ որ բաներ սովորում են։ Լավ, ուրիշ ով ինչ ունի ասելու հարցեր։ Cloudflare-ը ոնց որ load balancer է, ես իրան չեմ օգտագործել, չգիտեմ, կարամ հենց հիմա Google-ում գրեմ ասի։ Cloudflare as load balancer։ Հա, ոնց որ կարում է։ Հավիսեմ այնտեղ։ Ահա որ շատ կան, ասենք VMware-ը իրան ունի, Amazon-ը իրան ունի, ամեն մեկը իր software ունի, շատ թանկանոց hardware-ներ կան, որոնք դե hardware-ը ավելի արագ է կարանում անի, էլի այդ ամեն ինչը։ Այնքան շատ կա, որ ես սենց չգիտեմ էլ ով ունի, էլի հաստատ ահա որ շատ են։ Հարց կա ինչ որ ուրիշ։ Ուրեմն օգտվելով լրությունից մի բան էլ ես ավելացնեմ, այսօր մենք ոնց որ շատ բարդ ու ծավալուն միացած մեծ բան լսեցինք, Մարտին ջան, քեզ շնորհակալություն, իրոք ահռելի բաներ, ինֆորմացիա էլ որ հակարանք ասենք, այսինքն գիտելիք դառնալու համար դա պետք է սիստեմավորել, տանել գցնել ինչ-որ այլ գիտելիքների, բայց շատ կարևոր բաներ, որ այսօրվա նյութը ոնց որ նախորդ նյութի, Վազգենի մատուցած ալգորիթմական նյութի լրացումն էր, այսինքն այս երկուսը իրար կպնելով դառնում են մի ամբողջական բան, հա, երբ որ մենք ունենք եւ համակարգի մեծ նկարը, այսպես ասած, հա, կարողանում ենք հասկանալու թե ինչ կոմպոնենտներ կան, որին ոնց է կպնում, ու նաեւ կարողանում ենք ամեն կոմպոնենտի մեջ խորանալ հասկանալ, թե որը ինչ ալգորիթմով է պետք իրագործել եւ որտեղ ինչ խնդիրներ կան, ու այդ խնդիրները ոնց է պետք լուծել։ Իրականում այսօրվա նյութում էլի մեծ քանակությամբ բաներ, տերմիններ, հա, օգտագործվեցին, որոնք դեռևս անհասկանալի են, մենք հաջորդ դասին շաբաթ օրը հենց այդպիսի բաների մասին ենք խոսալու, ցանցեր, ինտերնետ, վեբ, հա, վեբ ծրագրավորում ավելի մանրամասն է, այսօրվա ոնց ասած մեծ վերևից overview-ներ այդ ամեն ինչի, կխորանանք հենց այդ հարցերի մեջ, կհասկանանք թե DNS-ը ոնց է աշխատում, routing-ը ինչ է եւ այլն, այս ամեն ինչը մի քիչ ավելի շոշափելի մակարդակում։ Շատ շնորհակալություն Մարտին ջան, շատ պետքական ու իրոք
կենսական կարևորության նյութ է, այսինքն դառնալ ծրագրավորող ու չհասկանալ թե ոնց է համակարգի նախագծում տեսական իմաստ է, այսինքն փակուղային ճանապարհ է, հա մի օր գալու ենք կանգնենք փակուղու առաջ, այսինքն ավագ ծրագրավորողը պարտավոր է լինել նաև ճարտարապետ ու այս տիպի գիտելիքներ կարծում եմ որ բոլորին պետք են ու շատ կարևոր է այդ ֆիդբեքը որ ստացանք որ նույնիսկ սկսնակ ծրագրավորողի համար շատ պետքական բան կար, այսինքն բարդության ինչ-որ շեմ չկար, որը ուղղակի անհաղթահարելի բաների կբերի։ Շատ լավ, ով ունի ավելացնելու բան, հարց կամ եզրափակիչ խոսք մարդուն, եթե մեզ ինչ-որ բան խնդրեմ։ Հա, ես փորձեցի հնարավորինս մատների վրա բացատրեմ ամեն ինչ, ու եթե ինչ-որ շատ փորձված մարդ լինի, կարող է ինչ-որ պահերի ասի, որ սխալ եմ ասում, ու այդ նրանից չի, որ ճիշտը չգիտեմ, հա, oversimplify եմ արել որոշ կոնցեպտներ, որ ավելի հասկանալի դառնան, հա, իրականում աշխարհը մի քիչ ավելի բարդ է, իսկ սովորելու պահով նայած եթե կոպիտ արտահայտվենք, նայած ձեզի ինչքան փող է պետք, հա, եթե մինչև 1 միլիոն դրամ է պետք, կարող է այդքան էլ պետք չի շատ խորանալ distributed system-ների մեջ, իսկ եթե դրանից ավել է պետք, մի հատ պահ է գալու, որ ստիպված բացելու եք այդ գիրքը կարդաք, հա, իսկ եթե այդ ինչ-որ շուտ կարդաք, ոնց որ ավելի հեշտ կլինի աճել հասնել այդ կետին ու չլրվել, էլի։ Հետևաբար highly recommend էլի այդ կարակ բացեք, սաղ սովորեք հերթով։ Այդքանով ավարտեմ երևի։ Եղավ շատ շնորհակալություն, կհանդիպենք շաբաթ օրը էլի նույն ժամին, մատում չեք քեզ հաջողություն, ստեսություն։ Շատ